Edu Armenia 2021 գիտակրթական աշխատաժողովի մասնակիցներ, խոսնակներ, կազմակերպիչներ, սիրով ողջունում եմ հերթական անգամ ձեզ նորից Edu Armenia-ի հարթակում եւ այս անգամ արդեն այսօրվա աշխատաժողովի առաջի օրվա վերջին նիստի խոսնակներին եմ ներկայացնում, վերջին նիստն է, հետո կգնանք հանգստանալու, վաղը շարունակելու ակնկալիքով։ Կարծում եմ բոլորդ նկատել եք օրակարգում զետեղված այդ շատ հետաքրքիր ու այդպես բուրըն թեման եռացող կաթսան, ինչ է իրենից ենթադրում եռացող կաթսան։ Այս անգամ եւս մեր խոսնակները Edu Armenia-ի ծրագրի շահառուներն են, այսպես ասած, մարդիկ, ով ամիսներ շարունակ եղել են Edu Armenia-ի աշխատանքային թիմում, աշխատել են եւ այս անգամ եկել են իրենց ոչ միայն սովորածը, այլև փորձառությունը ձեզ ներկայացնելու, թե ինչ են արել ու ինչպես են արել, այս երկու հիմնական հարցերին ենք պատասխանելու։ Ասեմ, որ Edu Armenia-ն իրականացնում էր երկարաժամկետ մի ծրագիր արդյունավետ դասավանդում եւ ուսումնառություն վերտառությամբ, դասընթացը իրականացնում էր Բոսթոնի համալսարանի ուսուցիչների ծրագրի պատասխանատու Տիկին Վիկի Խլոպյանը, ով ամեն անգամ այդպես մի հետաքրքիր մեթոդաբանություն ու այդպես մի հետաքրքիր գաղտնիք էր բացում մեր ուսուցիչների համար, հետո իրենք էլ գնում էին, այդ ամբողջը տանում էին դեպի կիրառելիության դաշտ, փորձարկում էին եւ վերադառնում էին իրենց հետաքրքիր փորձառությամբ։ Ահա մենք եռացող կաթսան այս դասընթացի ընթացքում 8 գաղափարներ է ներկայացրել Տիկին Վիկին եւ այսօր եւ վաղը մենք այդ 8 գաղափարները բաժանել ենք երկու վեբինարների ընթացքում կներկայացնենք, այսօր առաջի 4-ի մասին կխոսենք, հաջորդ 4-ի մասին կխոսենք վաղը։ Եվ այսօր մեր շատ այսպես հիանալի պայծառ խոսնակները բանախոսներին եմ ցանկանում ներկայացնել, թեև իրենք էլ կարճ իրենց մասին կպատմեն ու հետո նոր կսկսեն խոսել գաղափարի մասին, հա իդեպ ինչի եռացող կաթսա, որովհետև այսօր այստեղ գաղափարների հրավառություն է լինելու, որովհետև ոչ միայն գաղափարն են ներկայացնելու, այլև այդ կիրառելիության դաշտում իրականացված մոտեցումներն են ներկայացնելու եւ այսպես կարծես թե գաղափարները եռալու են, փթթելու են ու կաթսայից թափվելու են։ Այնպես որ ես սիրով հարթակը տրամադրում եմ մեր շատ սիրելի Ամալիա Վարդանյանին, Աստղիկ Ասատրյանին, Մարինե Մանջիկյանին, Գոհար Եսայանին, Փառաձեմ Խանգելձյանին եւ Կարինե Չիբուխչյանին։ Սիրով փոխանցում եմ ձեզ, համեցեք, ես այլևս չեմ խոսի, խոստանում եմ։ Աստղիկ ջան, դու սկսես, մինչև Ամալիան միանա մեզ։ Ողջունում եմ բոլորիդ մեր Edu Armenia-ի շատ սիրելի հարթակում։ Երկար սպասված հանդիպում է, կարծում եմ բոլորիս համար։ Եղանակը թեժ է, կաթսան էլ արդեն եռում է, եւ Աստղիկ Ասատրյանը սիրով սրտի թրթիրով սպասում է ներկայացնել իր առաջին նյութը։ Այս հանդիպման ընթացքում Edu Armenia-ի արդյունավետ դասավանդման եւ ուսումնառության դասընթացի մասնակիցները կներկայացնեն այն փորձառությունը, որոնք ձեռք են բերել Տիկին Վիկի Խլոպյանի դասընթացի ընթացքում, մարտ ամսից սկսված ինչ փորձառություն, որ մենք ձեռք ենք բերել Տիկին Վիկի դասերից, այսօր փորձելու ենք մատուցել նաեւ ձեզ։ Աստղիկ ջան, սկսեք։ Ողջունում եմ բոլորին, ես Աստղիկ Ասատրյանն եմ, աշխատում եմ Արարատի մարզի Արալեզի միջնակարգ դպրոցում։ Ինչպես նշեց իմ գործընկեր Ամալյան, իրոք եղանակը շոկ է, մենք էլ բոլորս գտնվում ենք թեժ կաթսայում, կարծում եմ կկարողանանք ապահովել այդ թեժ տաք ջեր մթնոլորտը, որ բոլորը ձեզ հետ տանեք հետաքրքիր հնարներ, ռազմավարություններ եւ մեթոդներ։ Իհարկե, այն ամենը ինչ կներկայացնենք, հարգելի գործընկերներ, վստահ եմ, համոզված եմ, որ բոլորը շատերդ էլ իրոք կիրառում եք ձեր գործունեության մեջ, երևի ավելի հետաքրքիր, բայց մենք այս ամիսների ընթացքում սիրելի Տիկին Վիկի Խլոպյանի սովորեցրած փորձը կփորձենք այսօր ներկայացնել ձեզ։ Հուսով եմ կհավանեք, զինվեք գրիչներով, թղթերով, միգուցե ինչ-որ միտք, հնար, ռազմավարություն ձեզ դուր գա եւ տանեք ձեզ հետ, շատ ուրախ կլինենք դրա համար։ Եթե հարցեր կունենաք, խնդրում եմ զրուցարանում գրել, եթե հարմար լինի, սիրով կպատասխանեմ այդ հարցերին։
Եվ այսպես իմ թեման է արդյունավետ դասի բաղադրիչները։ Արդյունավետ դասեր ստեղծելու եւ իրականացնելու համար հստակ ուղիներ կան։ Իհարկե տիկին Վիկի թեմայի մեջ այդ բաղադրիչները շատ էին, ես փորձել եմ մի քանիսը ներկայացնել, որպեսզի սահմանափակ ժամանակահատվածի մեջ էլ տեղավորվեմ, հարգելի գործընկերներ։ Եվ այսպես հնարավորինս կփորձեմ շատ բաղադրիչներ ձեզ ներկայացնել եւ իհարկե իմ փորձի հետ մեկտեղել։ Հրահանգները, դրական մտավոր վերաբերմունքը, նախադրյալների վերանայումը, դասի արդյունավետ բաղադրիչներ են նաև դասի կառուցվածքը, դասի շեշտադրումը, դասի պարզությունը, աշխատանքային օրինակները, ցուցադրություններն ու մոդելները, պատկերազարդումները, բովանդակության լուսաբանումն ու արագությունը, հստակ հրահանգները։ Հաջորդ սահիկը խնդրեմ, Ամալիկ ջան։ Կարծում եմ արդյունավետ դասի ամենակարևոր բաղադրիչներից է նաև դասարան ուրախություն բերելը։ Երբ ուսուցումը ուրախություն է պատճառում երեխաներին, դասը կարծում եմ ավելի արդյունավետ է անցնում։ Ինչպես գիտենք, շոկ օրերին մեր համավարակի պատճառով մեր դասընթացները երկարաձգվեցին եւ որպեսզի շոկ օրերը ավելի հետաքրքիր, ավելի ուրախ ու ավելի արդյունավետ անցնեն, մենք այստեղ նկատում ենք, որ գտնվում ենք դպրոցի միջանցքում եւ երեխաների դեմքերը այնքան էլ չեն ցույց տալիս, որ եղանակը դրսում շոկ է, որովհետեւ նրանք դասարանից դուրս են, դասարան առանց սահմանի են, այսինքն նրանք իրենց ուսուցումը անցկացնում են ուրախ, զվարճալի, հետաքրքիր պայմաններում։ Հաջորդ սահիկը խնդրեմ։ Դասի արդյունավետ դասեր ստեղծելու համար շատ կարևոր է ապահովել դասի մուտքը։ Շատ կարևոր է, երբ ուսուցիչը հետաքրքրվում է աշակերտների մասին, ուղղելով նրանց հարցեր, թե երբ մուտք է գործում դասարան, ինչ նորություն ունի նա, ինչ երազներ է տեսել, ասենք, կամ դասի գալուց ինչ էին մտածում։ Այս ամենը կարևոր է, որովհետև երեխաները հասկանում են, որ իրենք եւս կարևոր են, եւ ուսուցիչը բարձելով աշակերտների էմոցիոնալ վիճակը կարողանում է լսարանում պահպանել դրական մոտիվացիա, դրական շարժարիթմ եւ աշակերտները ավելի մոտիվացված են սկսում աշխատել, քանի որ հասկանում են, որ իրենք սպասված էին։ Այս լուսանկարներում ինչպես տեսնում ենք, դասի մուտքից հետաքրքիր հատված երկրորդ լուսանկարն է տեխնոլոգիայի դասաժամին, երեխաները դեռ չգիտեն ինչ են պատրաստելու, բայց աշնանային գունավոր տերևներով նրանք պատրաստելու են հետաքրքիր արևներ, այսպես ասած, եւ դեռ նրանք իրենց վրա են փորձում այդ արևի դերը եւ կարծում եմ այս փոքրիկ հնարը նրանց հնարավորություն կտա, որպեսզի ավելի հետաքրքիր անցնի դասը։ Շատ կարևոր է դասի ժամանակ, դասը բարելավելու հաջորդ տարբերակ այն է, որ ուսուցիչը սրանից պետք է պահանջի ներկայանալ դասի ժամանակին եւ դասը սկսի զանգից անմիջապես հետո։ Սա ստեղծում է լրջության եւ նպատակաուղղվածության զգացում։ Հաջորդ քայլը հարցասիրության եւ հետաքրքրասիրության զգացողություններն արդյունացնելու ժամանակն է։ Կատակը կամ դրաման կարող են ստեղծել դրական մտավոր տրամադրվածություն։ Երբ զգում եմ, որ երեխաները հոգնել են, որևէ խնդուկ ուսուցիչների, հենց իրենց աշակերտների մասին պատմում են եւ անմիջապես երեխաները ոգևորվում են ու սկսում են ավելի ոգևորված ու հետաքրքիր աշխատել։ Մի հետ գնա, խնդրում եմ Ամալիկ ջան, շատ կարևոր է, երբ մենք հին տեղեկույթը, որ տվել ենք աշակերտներին, փորձում ենք կապել նորի հետ։ Ապագայի լավագույն մարգարեն անցյալն է։ Այստեղ շատ հետաքրքիր ձևերով կարելի է հինը նորի հետ կապել եւ ուսուցիչը պետք է հստակ կանխավ համոզված լինի, արդյոք երեխաները այն հմտությունները, որոնք դրսևորել են դասի ժամանակ ձեռք են բերել, կարողանում են արդյոք դա կապել նորի հետ, որպեսզի նորն անցնի նոր տեղեկություններին։ Դրա համար կարելի է հետաքրքիր ստուգիչ հարցեր տալ նրանց, որպեսզի հիշեցնի, թե ինչ են արել նախորդ դասի։ Օրինակ տարուսուցման ժամանակ ես հետաքրքիր հնարներ եմ կիրառում, տեսեք, այստեղ լուսանկարներում երևում է, որ երեխաները տառերը կտրել են գունավոր թղթերից, նրանք նաև տառերը օրինակ ներկում են, երբ որ պիտի նոր տառ անցնենք, չէ, անպայման մենք կրկնում ենք հին տառերը, որպեսզի նրանց մոտ մտապահումը երկարատև հիշողության դաշտ անցնի։
կարելի է տարը գրել օդում, ավազի վրա, ծեփամածիկով ծեփել, մետաղալարից պատրաստել եւ ամենակրեատիվ տարբերակը, որը ես այս տարի եմ օգտագործել, դա ջրային տառեր գրելն է։ Երեխաները շատ հաճույքով, շատ սիրով էին ջրային տառեր գրում եւ դա մի տեսակ կարծես թերապիա էր յուրահատուկ, նրանց զարվածությունը թուլացնում էր եւ դասի ժամանակ նրանք փորձում էին տառը գրել ջրի վրա։ Խնդրեմ հաջորդ սահիկը։ Դասի կառուցվածքը։ Այստեղ դասը ունի արդյունավետ դասի բաղադրիչներից մի քանիսը ներկայացնեմ, դրանք դասի պարզությունն են, դասի կառուցվածքը, դասի շեշտադրումն ու դասի բացատրությունը։ Արդյունավետ դասի կարևոր կետերից մեկը դասի տրամաբանորեն կազմակերպված լինելն է։ Շատ կարևոր է, երբ ուսուցիչը իր դասը պլանավորում է եւ տրամաբանորեն կազմակերպված է լինում։ Հերթափոխը, այսպես փուլից փուլ, շատ հստակ է անցումները տեղի ունենում։ Հստակ դասավորված տեղեկությունը ավելի լավ է հիշվում, քան թե ոչ հստակ ներկայացված տեղեկությունը։ Դասի շեշտադրումը։ Դասի կարևոր տարրերը կարելի է շեշտադրել, որպեսզի երեխաները ավելի լավ տպավորվեն։ Ուրեմն այստեղ տեսնում ենք, թե ինչպես կարելի է դասը շեշտադրել։ Գրատախտակի վրա, եթե ունենք էկրան կամ էլեկտրոնային գրատախտակ, կարելի է գունավոր ձևով ներկայացնել, փակցնել երևացող տեղում կամ ցուցադրել էկրանին, կրկնել դրանք անընդհատ, իսկ երբ հնարավոր է տեղին կիրառել դասերի ժամանակ։ Հաջորդը դասի պարզությունն է, արդյունավետ դասը ունի պարզություն։ Հասկացությունները ներկայացնելու ուղիղ պարզ լավ կազմակերպված հաղորդակցում։ Ոչ տեղին թեմաներին անդրադառնալը կամ շեղումները շեղում են դասի ուղղությունը եւ նվազեցնում են դասի պարզությունը։ Այսինքն մենք պետք է դասի ժամանակ փորձենք պարզ միջոցներով երեխաներին ներկայացնել, պարզ հնարներով, ոչ թե փորձենք շեղել ինչ-որ ճոխ գաղափարներ եւ այլն ասելով։ Շատ կարևոր է նաև դասի բացատրությունը։ Այս մեթոդի կիրառման ժամանակ քանզի որպեսզի հետևաբար բառերն են կիրառում, որպեսզի երեխաներին ավելի մատչելի լինի նոր նյութը։ Եվ ամենակարևոր մի բան ասեմ այստեղ, որ պետք է սկզբում ասվի սահմանումը, կանոնը, հետո բերվի օրինակը։ Ինչպես նկատեցիք, ես հենց այդ ձևով էլ իմ փորձը ներկայացնում էի, իմ ելույթը ներկայացնում էի։ Սկզբում ներկայացնում էի Տիկին Խռլոբյանի նյութը, տեսությունը, ապա նոր իմ փորձը։ Հաջորդ սահիկը խնդրեմ Ամալիկ ջան։ Ուշադրության պահպանումն է հաջորդը, ուրեմն շատ կարևոր է, որպեսզի դասախոսությունը հոգնեցնող, չոր, ուղիղ չլինի։ Երբ սաները հոգնած են լինում, դասի նկատմամբ նրանց ուշադրությունը շատ շուտ կորցնում են։ Հետևաբար ուսուցիչը պետք է կարողանա բազմազանությամբ ապահովի դասաժամը։ Պետք է նա տա շատ հետաքրքիր հանձնարարություններ։ Հումորը նույնպես ակտիվացնում է երեխաների ուշադրության պահպանմանը դասի ժամանակ։ Այնուամենայնիվ շատ բազմազանությունը կարող է վնասակար լինել, հավասարակշռությունը անհրաժեշտ է պահպանել եւ արդյունավետ դասավանդման կարևոր գործոնն է ներկայացվող բովանդակության քանակը։ Այստեղ լուսանկարներում տեսնում եք, որ երբ որ արդեն Այբենյանից անցում կատարեցինք Մայրենի դասագրքին, մենք նաեւ ունեցանք հրաշալիքների տետր, երեխաները արդեն տառաճանաչ են եւ պետք է փորձեն որոշ առաջադրանքներ այդ հրաշալիքների տետրում կատարել։ Ու բոլորս էլ շատ լավ գիտենք, հարգելի գործընկերներ, որ երեխան մանավանդ տարրական դասարանում ավելի ջերմությամբ հաճելի է աշխատում, երբ այդ առաջադրանքը իրեն է վերաբերվում։ Այս հրաշքտետրերում, ինչպես նկատում եք, նրանք իրենց լուսանկարներն են փակցնում եւ ողջավորված ցուցադրում են։ Դա կարծում եմ հետաքրքիր հանձնարարական է, որը կարող է նրանց մոտիվացնել։ Խնդրում եմ հետ գնա Ամալիկ ջան։ Հաջորդ նկարը շատ կարևոր է, դրա համար պահանջեցի հետ գնալ, որովհետև այստեղ երեխաները էլի դասարանից դուրս են եւ կերպարվեստը ամեն անգամ դասարանում, կերպարվեստի դասաժամ ամեն անգամ դասարանում անցկացնելը կարծում եմ այդքան էլ հաճելի ոգևորող չի։ Այստեղ երեխաները բոլորը դարձել են գիտունիկներ եւ փորձում են բնապատկերները ներկայացնել հենց դրսում բնության մեջ։ Հաջորդը խնդրեմ Ամալիկ ջան։
Ուրեմն այստեղ կխոսեմ հրահանգների մասին, հարգելի գործընկերներ, կարծում եմ բոլորդ էլ համամիտ կլինեք, որ դասի այսպես շեշտադրված արդյունավետ բաղադրիչը կարող է լինել հրահանգը։ Երբ ուսուցիչ իր հրահանգները ճիշտ է տալիս, կարծում եմ դասը կարող է հաջողված համարել։ Հրահանգները կարելի է հետևյալ կերպ դասավորել, հետևյալ կերպ տալ։ Հրահանգը տալ առանց ընդհատելու ուշադիր լսել։ Հրահանգը դարձնել վիզուալ, տեսողական, քանի որ գիտենք մենք երեխաները ոչ միայն լսողությամբ են սովորում, այլ նաև շատ կարևոր է տեսողական, վիզուալ դարձնել այն ամենը, ինչ նրանց ցուցադրում ենք կամ ասում ենք։ Հրահանգը հստակ կրկնել 2 անգամ, ասենք ես հրահանգը տալիս եմ եւ ասում եմ, ես եւս 1 անգամ լսելու եմ, երեխաներ, ուշադիր եղեք, որ երկրորդ անգամից հետո ես այլևս հրահանգը չեմ կրկնելու։ Այստեղ արդեն երեխաները լրջանում են կարծես եւ նրանք փորձում են ավելի ուշադիր լինել։ Գրավորի ժամանակ պետք է նշել կարևոր կետերը հրահանգի ընթացքում եւ կարծում եմ այստեղ իմ գործունեության ընթացքում հարգելի գործընկերներ, ես նկատել եմ, որ ամենակարևոր արդյունավետ դասը դարձնելու համար պետք է մարդ մի կարևոր հմտություն ունենա, դա մարդու ինքնավերլուծությունն է։ Երբ մարդը կարողանում է ինքնավերլուծություն անել, ապահովում է իր մասնագիտական աճն ու արդյունավետ դասավանդման ուսումնառության հիմք է հանդիսանում ինքնավերլուծությունը։ Եթե ուսուցիչը չգիտի իր մոտ ինչն է սխալ, ինքը իրեն չի վերլուծում, նա չի կարողանում զարգանալ։ Եվ ես էլ անընդհատ իմ փորձառության ընթացքում, դասերի ընթացքում փորձում եմ մտածել, այսօրվա դասից ես ինչ տարա։ Երեխաները այս հմտությունները տարան, այս գիտելիքները վերցրեցին, բայց ես ինչ հասկացա։ Եվ տեսնելով, որ այսինչ պահին ես ինչ որ բան այնպես չեմ արել, որ կարող էր ավելի լավ անցնել իմ դասը, փորձում եմ մյուս անգամ դա ուղղել, շտկել։ Խնդրեմ հաջորդ սահիկին։ Ուրեմն շատ կարևոր դասի արդյունավետ բաղադրիչ է, ավելի ճիշտ սա կարելի է համարել մեխը մեր ամբողջ ուսումնառության նպատակի, սաները պետք է ստանձնեն իրենց իսկ ուսումնառության պատասխանատվությունը։ Երբ մենք կարողացանք աշակերտի մոտ բերել այն գիտակցությունը, որ նրանք պատասխանատու են իրենց իսկ ուսումնառության համար, կարծում եմ մենք հրաշալի ուսուցիչներ կարող ենք լինել եւ կարող է մեր կրթությունը տապալված չհամարենք։ Ըստ լուսանկարներում ինչը որ դրել եմ, իհարկե շատ լուսանկարներ ունեմ, փորձել եմ ընտրել մի քանիսը, այստեղ բոլոր նախաձեռնությունները աշակերտներին են եւ իրենք ստանձնել են իրենց աշխատանքները։ Առաջին լուսանկարում տեսնում եք երեխաները տարազից շրիխտներ, հագուստներ ունեն, ազգային կերպարով են նրանք։ Այստեղ նրանց հանձնարարվել էր դասի ամփոփման ժամանակ 7 սարից 7 զորից այն կողմ, որպեսզի նրանք ստեղծեին որևէ հեքիաթ, առակ կամ գովաստ եւ իրենք ամբողջությամբ դասը կազմակերպել էին այս աղջիկները, դասի մուտքը ապահովել էին պարով, ես տեսա ձայնագրություններ ունեմ, ուղղակի այս բանին չեմ միացնում, այնուհետև պարից հետո նրանք բեմականացում իրականացրեցին, դրանից հետո երեխաները դասի ամփոփ անդրադարձը հետեւյալ կերպ կատարեցին, նրանք կարողացան երեխաներին հարցեր ուղղել, որպեսզի նրանք տեսնեն հասկացել են արդյոք իրենց ընկերները իրենց հորինած հեքիաթի առակի հիմնական իմաստը թե ոչ։ Շատ երկարացնելով անցնեմ հաջորդ լուսանկարին, այստեղ քնարիկն է, ինչպես տեսնում եք նրա կողքին քթարն է։ Քնարիկը շատ հետաքրքիր աշակերտուհի է եւ նա այդ օրը իր անվան առաջին տարը անցնելու օրը գեղեցիկ էլի ազգային տարածով հագնվել եւ եկել էր։ Ես էլ նրան տվեցի փոքրիկ ուսուցչի տեր եւ նա բոլորին մոտիվացրեց։ Երեխաները որոշեցին դրանից հետո, չնայած առաջին դասարանցիներ են, բայց որոշել են, որ իրանք էլ պետք է իրենց տարի, առաջին տարի օրը հետաքրքիր հագնվեն եւ գան որևէ դեր կատարեն ուսուցչի։ Հաջորդ լուսանկարները շատ կարևոր, անպայման ուզում եմ անդրադառնալ էլի իմ փորձից, այս անգամ արդեն տեխնոլոգիա առարկան, երբ ավարտում էինք, տարեվերջին փոքրիկներս պետք է սեղան սպասքադրեին եւ նրանք շատ հետաքրքիր գաղափարներ ունեին։ Այստեղ ուսուցիչների կոլեկտիվներ, մեր մանկավարժական կոլեկտիվներ եք նկատում, որ շատ հետաքրքիր դասից ոգևորված երեխաներ այնքան գեղեցիկ էին սպասքադրել, նույնիսկ գիտելիքահեն, այսպես ինչ որ վիտամինային պաստառներ նկատում սեղանին եւ սա հաղթող սեղաններից մեկն էր մրցույթային էր իհարկե այդ դասը նրանք էլի բոլորը իրենք են ստանձնել այդ աշխատանքները եւ կարողացել են շատ գեղեցիկ ներկայացնել
պատկերացնել։ Ես ընդհանրապես իրենց ցանկությամբ խմբերի էի բաժանել նրանց։ Հաջորդ լուսանկարը մաթեմատիկայի դասաժամ է, մենք դասարակշեռք ենք բերել եւ ելի երեխաները իրենք են ամբողջ այդ գործընթացը ղեկավարում, կշռում են միմյանց, չափագրումներ են կատարում, նշում են բլոկնոտներում եւ այլն։ Հաջորդ սահիկը խնդրեմ, վերջին սահիկն է իմ։ Եվ այսպես այս ամենի հետ մեկտեղ պետք է ապահովել տարածական պրակտիկա եւ կրկնություն։ Փորձը անվանում է, որ տալիս ենք մեր սխալներին, հարգելի գործընկերներ։ Սաները կիրառում են եւ կրկնում ձեռք բերած գիտելիքները ժամանակի ընթացքում, սա մեծացնում է երկարաժամկետ պահպանելու հավանականությունը գիտելիքի, ինչպես նաեւ գիտելիքը տանում է կիրառելիության դաշտ եւ օգտագործում իրական կյանքում։ Կարծում եմ մեր բոլորի հիմնական նպատակը դա է, որպեսզի այն ամենը, ինչ սովորեցնում ենք մեր երեխաներին, նրանք դա տանեն իրական կյանք եւ օգտագործեն այնտեղ։ Սիրելի գործընկերներ, ճիշտն ասած, ես չգիտեմ իմ ժամանակի մեջ տեղավորվեցի թե չէ, նախ շնորհակալություն եմ հայտնում բոլորին եւ ուզում եմ մի փոքր մտորելու առիթ տամ, մի բան, որ ձեզ հետաքրքրեց, խնդրում եմ գրեք զրուցարանում, որը կկիրառեիք եւ մեկ բան, որը կփոխեիք։ Շատ շնորհակալ եմ բոլորից հետ ուշադիր լսելու համար եւ իհարկե իմ շատ սիրելի Էդու Արմենիայի թիմին, Սիրելի Տիկին Վիկի Խռլոբյանին այս հետաքրքիր մեթոդները տեսությունը մեզ փոխանցելու համար, որը մենք երկար ամիսների ընթացքում փորձել ենք եւ ունենք մի հարուստ բանակ, որտեղ տեղավորված են մեր բոլոր աշխատանքները։ Ուզում եմ ողջունել մյուս ընկերներիս, ովքեր ինձանից հետո ելույթ կունենան, բոլորին մաղթում եմ հաջող ընթացք եւ բոլորին շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Եթե Աստղիկ, շնորհակալություն։ Հաջորդ թեման ներկայացնելու եմ ես, նախ ներկայանամ, կրկին մեկ անգամ ողջունում եմ բոլորիդ, ես Ամալիա Վարդանյանն եմ, աշխատում եմ Ջորջ Դունյանցի անվան 154 դպրոցում որպես դասվար եւ 2 տարի շարունակ կրում եմ այն տիտղոսը, որ մասն եմ կազմում Էդու Արմենիայի թիմի։ Բավականին ոգևորիչ է այն փաստը լինել փորձառու ուսուցիչների կողքին եւ նրանց հետ ներկայանալ այսօր այստեղ այս կրթական աշխատաժողովում։ Չեմ ուզում ոչ մեկից ժամանակը չարաշահել, քանի որ առավոտվանից գիտեմ բոլորդ միացել եք այս աշխատաժողովին եւ մեծ սիրով հետևում եք բոլոր աշխատանքներին եւ քանի որ Էդու Արմենիայի համագիրները, բոլոր այն ուսուցիչները, որոնք այստեղ ներկա են գտնվում, բանիմաց են եւ շատ փորձառու, չեմ կարծում, որ ինչ-որ մի բանով պետք է զարմացնենք նրանց, բայց հուսով եմ, որ այս աշխատաժողովից հետո գոնե մի բան կտանք ձեզ, որ կարող եք կիրառել ձեր աշխատանքում։ Այստեղ ուսումնասիրենք արդյունավետ ռազմավարություններ ըստ Հարի Վոքսի դպրոցի առաջին օրը աշխատության հիման վրա։ Կքննարկենք ինչպիսին պետք է լինի իրականում դասարանը, ինչպիսին պետք է լինի ուսուցիչը, ինչպես պետք է ուսուցիչը պատրաստվի նոր ուսումնական տարվան։ Թեպետ մեզ երկար ուսումնական տարի էր, ամբողջ 2020-21 թվականը բավականին դժվարին էր բոլորիս համար, բայց կարող ենք ասել պատվով հաղթահարեցինք եւ գրեթե չենք էլ ավարտել մեր աշխատանքները դպրոցում, բայց սարերից այն կողմ չէ, կրկին սեպտեմբերի 1-ը եւ պետք է պատրաստվենք նոր ուսումնական տարվան։ Եվ կարծում եմ շատերը, հատկապես առաջին դասարան վերցնող ուսուցիչները արդեն իսկ սկսել են իրենց աշխատանքները։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Արդյունավետ ուսուցիչները կառավարում են իրենց դասարանը, իսկ անարդյունավետ ուսուցիչները կարգապահում են իրենց դասասենյակները։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Այդ խնդրեի, որպեսզի չաթում դուք գրեիք ինչ եք հասկանում, կառավարում են դասարանը եւ կարգապահում են դասարանը։ 2 րոպե տրամադրենք, որպեսզի մտածենք այս երկու հարցերի շուրջ, ինչ է նշանակում կառավարել, ինչ է նշանակում կարգապահել։ Եվ արդյոք սրանց տարբերությունը մենք կարողանում ենք գիտակցել եւ հասկանալ, թե ոչ։ Մինչ չաթում կգրեք, երևի առաջ անցնենք։ Դասարանի կառավարման 20 ռազմավարությունների մասին կխոսենք, որոնք նաեւ հանդիսանում են որպես միջոցներ արդյունավետ դասարանում աշխատանք իրականացնելու համար։ Առաջինը դա ցուցադրիր իդեալական վարք։ Ինչ է նշանակում սա։ Իդեալական վարք ցուցադրելու համար պետք չէ անընդհատ երեխաներին սաստել, սա չի կարելի անել, նա չի կարելի անել։ Ուղղակի հարկավոր է, որ քո անձնական իսկ փորձի օգնությամբ երեխային ցույց տաս, որն է այդ իդեալական վարքը։
Դա կարող է լինել փորձնական երկխոսություններ տարբեր ուսուցիչների, գոլեգաների միջև։ Այ օրինակ, երբ դասարան է մտնում որևէ գոլեգա, ուղղակի խնդրել, կարելի է քո գիրքը տրամադրես ինձ 1 օրով։ Երեխան այս ամենը լսելով, ուսուցչի խոսքը լսելով, հասկանալով, ինքն էլ է նման վարք դրսևորում։ Այսինքն փորձենք մեր իսկ օրինակով զարգացնել մեր ապագա սերունդներին։ Թույլ տուր սաները ստեղծեն ուղեցույց, սա իրենից ինչ է ներկայացնում։ Սաներին հասկացրու, թե որն է ցանկալի եւ ոչ ցանկալի վարքը, խրախուսելով նրանց առաջարկել ուսումնական տարվա կանոնները։ Սա շատ կարևոր է հատկապես իրականացնել սեպտեմբեր ամսվա առաջին շաբաթվա ընթացքում։ Երբեք պետք չէ սահմանափակել երեխային չի կարելի բառերով։ Փորձենք մեր լեքսիկոնից դուրս մղել չ այս ժխտական ածանցը եւ դրա փոխարեն փորձենք բացատրել վարքագծի յուրաքանչյուր նորմը։ Օրինակ, դասարանում չենք վազում, ասելու փոխարեն կարող ենք ասել դասարանում քայլում ենք հանգիստ։ Կամ աստիճաններով իջեցնելիս երեխաներին չենք ասում, չենք վազում, չենք հրում իրար։ Դրա փոխարեն ասում ենք զգույշ իջնում ենք աստիճաններից։ Եվ դրա հետ մեկտեղ կարող են կազմակերպել մեր սեփական ուղեցույցը, երեխաները իրենք կարող են առաջադրել իրենց կանոնները, գրեն դրանք թղթերի վրա, դա շատ կարևոր է ամրագրել, դասարանում փակցնել որևէ արտահայտիչ վայրում, որպեսզի երեխան ինքը տեսնի եւ հասկանա իրեն ինչ է կարելի, ինչ չի կարելի եւ դա երբեք չի մոռանա։ Այ նման մի աշխատանք մենք կատարել ենք մեր դասարանում, հետո վերածել ենք սա պաստառի։ Կփորձեմ մի փոքրիկ հատված այդ տեսանյութից ձեզ ցույց տալ։ Ինչպես նկատեցիք, փորձել էինք հնարավորինս զերծ մնալ այդ չ տառից եւ երեխաները իրենք էին որոշել, թե ինչ սկզբունքով կազմակերպեն իրենց դասարանի կանոնները։ Անցնենք 4-րդ կանոնին՝ խուսափիր դասարանում պատժելուց։ Սա կարելի է ասել գրեթե մեր բոլոր ուսուցիչներից թերություններից մեկն է, երբ մի երեխա որևէ սխալ արարք է թույլ տալիս, ամբողջ դասարանին ենք պատժում, չգիտակցելով անգամ, որ նման կերպով վարվելով թշնամացնում ենք երեխաներին հենց տվյալ աշակերտի նկատմամբ։ Ամբողջ դասարանը պատժելու փոխարեն միայն պետք է անհատական զրույց տանել այն երեխայի հետ, ում վարքագծում մենք նկատել ենք այդ շեղումը։ Խրախուսիր նախաձեռնությունները։ Յուրաքանչյուր ոք, անգամ մենք մեծահասակները շատ ենք սիրում, երբ մեզ խրախուսում են, գովեստի խոսքեր են ասում, սա բոլորին շատ շոյում է։ Եվ երեխաները բացառություն չեն, այլ ընդհակառակը նրանց ավելի շատ պետք է խրախուսենք, խրախուսել գեղեցիկ բառերով, ինչու՞ չէ նաև պարգևատրելով նրանց, գովաբանելով նրանց արարքները, ոգեշնչելով նրանց ավելի իդեալական արարքներ դրսևորելու համար։ Այստեղ իմ սահիկում ես ընդգրկել եմ մի քանի վկայականների, պատվոգրերի, շաբաթվա լավագույն աշակերտի վկայականների օրինակներ, որոնք պատրաստել է Աստղիկ Ասատրյանը եւ սիրով տրամադրել է այդ վկայականները։ Այ կցանկանալ, որ Աստղիկը ինքը մի քանի բառով ասել, թե որ դեպքում որ վկայականն է տվել իր աշակերտներին եւ ինչ վարքագծի դեպքում է այն տրվել եւ ինչ արդյունքների է նա հանգել երեխաներին պատվոգրերի արժանացնելով եւ գովաբանելով։ Շատ շնորհակալություն Ամալիկ ջան։ Ուրեմն հարգելի գործընկերներ, տեսեք, մենք շուտով անցնելու ենք տարրական դպրոցն անցնելու է ձևավորող գնահատման եւ շատ կարեւոր է, որ մենք կարողանանք երեխաներին այնպես
այնպիսի գնահատում տանք, որպեսզի ինքը եւ դրանից մոտիվացվի, եւ հասկանա իր սխալը, իր թերությունները շփկելու ուղղությունները, որպեսզի այդ ամենը նրա համար հեշտանա, եւ մեզ համար եւ նրա համար։ Ես իմ դասավանդման ընթացքում այսպիսի օրինակներ եմ կիրառել եւ խմբային աշխատանքների ժամանակ, եւ անհատական գնահատման, եւ ինչու՞ չէ նաեւ զույգերով եւ այլն աշխատանքների համար։ Առաջին պատվոգիրը, որ տեսնում եք, ես անկախության տոնին մի այսպիսի հետաքրքիր միջոցառում անցկացրեցի, որտեղ երեխաները պետք է 4-րդ դասանի աշակերտները պաստառներ պատրաստեին անկախությանը նվիրված եւ յուրաքանչյուր խմբի տվեցի այսպիսի պատվոգրեր։ Հաջորդ վկայականը 4-րդ դասանը ավարտելու կապակցությամբ եմ հանձնել երեխաներին, նրանք արդեն չէ որ ավարտում են տարրական դպրոցը եւ պետք է ինչ-որ կերպ ոգեշնչվեն, որ արդեն մեծացել են եւ անցնում են միջին դպրոց։ Մյուսը առաջին դասանում եմ դասավանդում, ինչպես նկատեցիք անցած լուսանկարներից էլ, իմ փոքրիկներին ես շաբաթվա լավագույնի, այսպես ասած, տիտղոսի էի արժանացնում եւ կարող եմ վստահեցնել հարգելի գործընկերներ, որ եւ փոքրիկները եւ ծնողները անհամբերությամբ սպասում էին, թե այդ շաբաթվա վերջ ում երեխան է լինելու լավագույնը եւ նրանք այդպիսով մոտիվացվում էին։ Իհարկե ես առանձին նրանց նշում եմ, թե ինչ արժանինքների, ինչի համար են նրանք ստանում այդ լավագույնի տիտղոսը։ Հաջորդը ես անցկացրեցի դասղեկի ժամ, եսի գիտակցումը եւ երեխաները հետաքրքիր առցանց տարբերակով մի հետաքրքիր խաղի մասնակցեցին եւ յուրաքանչյուր թիմի այսպիսի անուններ էինք դրել, ամենահամագործակցային, ամենամոտիվացիոն, ամենախելացի եւ յուրաքանչյուր թիմ վերջում ստացավ այդ տրեյնինգի մասնակցի վկայականը եւ էլի մոտիվացվեցին։ Էլի շատ ունեմ այսպիսի վկայագրեր, պատվոգրեր, հավաստագրեր, որոնք ես կիրառել եմ իմ դասերի ընթացքում եւ կարծում եմ այդպիսով երեխաները խրախուսվում են, ոգեշնչվում են եւ ավելի ոգեվորված են աշխատում, բայց մի կարեւոր բան էլ նշեմ, որ պետք չէ դա չարաշահել, էլի ամեն ինչի չարաշահումը, ինչպես գիտենք, տանում է վատ կողմ, այնպես եմ անում, որ նրանք սպասեն դրան։ Այսքանը։ Շնորհակալություն Աստղիկ։ Դե իհարկե այս պատվոգրերին եւ վկայականներին երեխաները կարող են արժանանալ որևէ արժեքավոր աշխատանք կատարելուց հետո իհարկե չպետք է չարաշահենք։ Շատ ճիշտ է։ Օգտագործենք ոչ բանավոր հաղորդակցություն, այստա հենց վերաբերում է մեր այդ վկայագրերին, պատվոգրերին, որոնք միայն բանավոր կերպով երեխային չեն ասում, ապրես շատ լավ էր, կեցես, փոխարենը տալիս ենք նրան վկայական կամ պատվոգիր կամ շնորհակալագիր, որը նա կտանի տուն, ցույց կտա իր հարազատներին, բարեկամներին, ինքն էլ արժևորած կգա իր աշխատանքը։ Տվեք շոշափելի պարգևներ, այսինքն որպես խթանման եւ վարքի ամրապնդման մեկ այլ ձև է յուրաքանչյուր դասի վերջում դասանի առջև պարգևատրենք որոշ սովորողների։ Պարգևատրումը դա միայն, ինչպես նշեցինք, պատվոգրերը, շնորհակալագրերը չեն, հատկապես առաջին դասարանում կարող ենք աստղիկներով պարգևատրենք, որոնք նրանք հավաքելով ամբողջ տարվա ընթացքում կարող են վերջում իրոք մի արժեքավոր իրի վերածել։ Ուղարկենք դրական նամակներ եւ հեռախոսազանգեր։ Հաճախ մենք ուսուցիչները ծնողներին դիմում ենք միայն այն դեպքերում, երբ երեխայից դժգոհություններ ունենք եւ հիմնականում բողոքում ենք, բայց իրականում ցանկալի է ծնողներին եւս ընդգրկել այդ շնորհակալագրերի մեջ։ Պարբերաբար հեռախոսազրույցներ ունենանք նրանց հետ, գովենք երեխաներին, խրախուսենք իրենց, որ երեխաների կողքին են, աջակցում են նրանց։ Չէ որ դպրոցի ուսուցչի աշխատանքը միայն աշակերտ եւ ուսուցիչ չէ, այլ այստեղ ունենք մենք երրորդ ամենակարևոր օղակը ծնողը։ Եթե ծնողի մոտեցումը դպրոցին դրական է, գոհացուցիչ է, հարգալից է, ապա այստեղ մենք ունենանք սովորող աշակերտ, հարգալից քաղաքացի եւ մեր կողքին կունենանք օգնող ձեռք։ Մոտավորապես հեռախոսազանգը կարող է լինել հետևյալը։ Շնորհակալ եմ, որ այսպիսի պատասխանատու, խելացի, հարգալից զավակ եք ուղարկում դպրոց։ Անդրադարձ կատարենք մեր 11-րդ կետին, անցկացնենք միջոցառումներ։ Գիտեք, միջև համաճարակը բավականին շատ միջոցառումներ էինք թեմատիկ դպրոցներում անցկացնում
Սակայն համավարակով պայմանավորված մի փոքր այս միջոցառումները ետին պլան մղվեցին, բայց Էդու Արմենյան կրկին կանգնեց ուսուցիչների կողքին եւ առաջարկեց մեկ այլ ընտրանքային տարբերակ, որտեղ մենք կարող էինք իրականացնել թեկուզ բացօթյա միջոցառումներ եւ սա կնպաստեր հայապաշտպանությանը նույնպես։ Այստեղ մենք նշեցինք Զատիկի տոնը, Համբարձման տոնը նշեցինք, Սուրբ Զատիկը նշեցինք, Արալեզի դպրոցում Աստղիկը բավականին հետաքրքիր միջոցառումներ նույնպես բացօթյա անցկացրեց, եթե Աստղիկ կուզեք անդրադառնանք այդ միջոցառումներին, թե անցնենք, որպեսզի շատ չշարաշահենք մեր ունկնդիրների համբերությունը, փորձենք Շատ չեմ շարաշահի Ամալիկ ջան, ուղղակի այնքան կարևոր միջոցառումներն են, որ գոնե մեկ տողով պիտի արագ վրայով անցնեմ։ Իհարկե շատ կարևոր է, որովհետև սրանք բոլորը նպաստել են հայապաշտպանությանը, այստեղ առաջին երկու նկարներում իմ դասարանի աշակերտներն են, որոնք Սուրբ Զատիկի տոնին էին պատրաստվել եւ Համբարձման տոնին Թումոյի այգում մեծ շուկով նշեցինք երիտասարդ պատմագետների ասոցիացիայի հետ համատեղ։ Իսկ Աստղիկ ջան, դուք ինչ եք արել։ Երրորդ լուսանկարից սկսած իմ միջոցառումներն են, ինչպես նկատում եք, լուսանկարներում է նաև մեր շատ սիրելի Լիլիթ Մկրտչյանը, ով իր հետաքրքիր նախաձեռնությամբ ինքնության պահպանմանը նվիրված անցկացրեց ծիսական տոների շարք, որում անմասն չմնաց նաև Արալեզի միջնակարգ դպրոցի իմ սերունդները, այսպես ասած։ Այս միջոցառմանը մասնակցեցին առաջին, 4-րդ, 7-րդ եւ 10-րդ դասարանի աշակերտները, ում դասվարը եղել եմ ես, միջոցառման մասին շատ չեմ խոսի, նկարը թող փաստի այն ամենը, ինչ որ մենք զգացինք ու ապրեցինք այդ օրը, հաջորդը երկրի օրվան նվիրված միջոցառումն է, սա էլ շատ կարևոր միջոցառում էր, հարգելի գործընկերներ, կլիմայական արգելքի վերապատրաստմանը մասնակցելով, ձեռք բերելով հետաքրքիր հմտություններ, նորարարություններ, ես փորձեցի սոցիալական գովազդ պատրաստել 4-րդ դասարանի աշակերտների հետ եւ երեխաները այդ սոցիալական գովազդը դիտեցին նույնիսկ նախարարությունում, շատ հավանել են նրանք եւ այստեղ էլ այն բանն է, երբ արդեն մենք փորձի փոխանակում ենք անում եւ ամբողջ դպրոցի աշակերտների առջեւ ենք ցուցադրում, իհարկե միայն սոցիալական գովազդը չցուցադրվեց այդ երկրի օրը, այլ նաեւ ուրիշ թեմատիկ միջոցառումներ ստացվեց հետաքրքիր սոցիալական գովազդը նվիրված էր կլիմայի փոփոխմանը եւ բնապահպանությանը։ Երկրորդ լուսանկարում էլ էլի սիրելի դեմք հաստատ դուք նկատեցիք, հարգելի գործընկերներ, մեր շատ սիրելի Հասմիկ Անտոնյանն էր այս անգամ մեզ հյուր։ Այս տարի ես ճիշտ ասած 2 դասվեք եմ եղել, առաջին եւ 4 դասարանի, այստեղ արդեն իմ 2 դասարանների մասնակցությամբ էր։ Մայիսի 22-ին Մեղրիուի համաշխարհային օրը որոշեցի տեսակավորված աղբից էլի այստեղ անպայման նշեմ կլիմայական արգելքի դերը եւ ինչպես նաեւ ֆինանսական կրթությունը, ձեռնարկատիրական կրթությունը, որը մեր մարզում մեզ վերապատրաստել է Տիկին Հասմիկ Անտոնյանը, այստեղ էլ արդեն տեսակավորված աղբից մենք հետաքրքիր իրեր էինք պատրաստել եւ ցուցահանդես վաճառք իրականացրեցինք, որի հասույթով գնացինք դինամիկ միկրոֆոնով, որ մեր միջոցառումներին օգտագործենք եւ գրատախտակ ֆլիպչարտ։ Հաջորդ լուսանկարը դուք արդեն այս լուսանկարի վկայականը տեսել եք 4 դասարանի ավարտական հրաժեշտի փոքրիկ ցերեկույթից է մի հատված։ Շնորհակալ եմ Ամալիկ ջան։ Եղավ, ապրեք։ Այստեղ առաջարկեք ազատ ուսումնառության տարբեր տեսակներ։ Ոչ մեկին գաղտնիք չէ, որ ավելի հետաքրքիր երեխաները աշխատում են այն միջավայրում, որ միջավայրում իրենք են ցանկանում, այսինքն երբ նրանք մտովի ազատ են իրենց ստեղծագործությունների կատարելու մեջ եւ հատկապես երբ իրենք են ընտրում այն թիմերը, որտեղ պետք է իրենք աշխատեն, այսինքն կատարում են թիմային աշխատանքներ։ Իմ փորձից կարող եմ ասել, թիմային աշխատանքներ երեխաները կատարում են հիասքանչ ձևով, մեծ ոգևորությամբ, չգիտեմ, չեմ կարող նկարագրել բոլոր այն էմոցիաները, որ երեխաները յուրաքանչյուր խմբային աշխատանքի ժամանակ ունենում են։ Ճիշտ է, երբեմն մտավախություն ենք ունենում, որ խմբային աշխատանքները ուղեկցվում են աղմուկով, բայց կարող եմ իմ սեփական փորձից փաստել, որ աղմուկ գրեթե աղմուկ չի լինում։ Այստեղ հանձնարարեք բաց նախագծեր, խրախուսեք սովորողներին իրագործել իրենց տարբեր մտքերը բաց նախագծերի միջոցով, որպեսզի նրանք կարողանան ցույց տալ իրենց գիտելիքները այն ձևով, ինչը նրանց համար եւ հաճելի է եւ հարմար։ Ոչ ֆորմալ գնահատման շրջանակում տվեք միայն 2 գնահատական, ինչ 2 գնահատականների մասին է խոսքը։ Ոչ ֆորմալ եւ ձևավորող գնահատականների շրջանակում խուսափեք ստանդարտ գնահատականներից, նշելով թե արդյոք սանը
բավարարում կամ չի բավարարում սպասելիքները, եթե նրանք չեն բավարարել ձեր ակնկալիքները, նրանց առաջադրանք տվեք բարելավելու կարողությունները։ Սա հատկապես թեպետ մենք գնում ենք արդեն ձևավորող գնահատմանը, սակայն սա շատ կիրառելի է հատկապես 4-րդ դասարանի ինքնուրույն ընթերցանության դասերի ընթացքում, երբ որ գնահատական որպես այդպիսին չի տրվում, այլ ձևավորող գնահատական է իրականացվում։ Հարցազրույցներ, պարտադիր պետք է անցկացնել հարցազրույցներ սովորողների հետ։ Հարցազրույցները անցկացնում ենք այն սովորողների հետ, ովքեր ակադեմիական ներգրավվածություն չունեն, ցուցաբերում են կամ վատ վարք կամ ընդհանրապես անհետաքրքիր է նրանց դասը, չեն պատկերացնում ինչի վերաբերյալ պետք է իրենց աշխատանքը կառուցեն։ Այս շատ կարևոր է սանի հետ նստել, առանձին անհատական զրույց ունենալ, փորձել պարզաբանել նրա ուժեղ կողմերը, վերհանել նրա ուժեղ կողմերը եւ հենց այդ ուժեղ կողմերի վրա էլ կառուցել նրա անհատականությունը։ Վատ վարքին շուտ անդրադարձեք, մի հապաղեք, երբ պետք է անդրադառնաք վատ վարքին։ Եթե նկատում եք, որ աշակերտի կողմից կատարվել է որևէ սխալ, ապա պետք չէ սպասել երկրորդ, երրորդ սխալվելուն նոր անդրադարձ կատարել նրա այդ շեղված վարքին, այլ անհապաղ պետք է աշխատանք տարվի նրա հետ, ծնողի հետ, որպեսզի հետագայում խուսափենք բարդություններից։ Դիտարկեք զույգերով դասավանդումը, շատ հետաքրքիր է զույգերով աշխատանք կատարելը։ Զույգերով աշխատանքի ժամանակ երեխաները իրենք են ընտրում իրենց զուգընկերոջը եւ փորձում են միասին աշխատել։ Սակայն սա կարելի է մեկ այլ տեսանկյունից դիտարկել, երբ մի ուժեղ եւ մի թույլ աշակերտ կցում եք իրար, որպեսզի միասին իրար սովորեցնելով փորձեն հասնել ավելիին։ Խաղային դարձրեք անձնական ուսումնառության պլանները։ Մենք գիտենք, հատկապես վերջին շրջանում, երբ դպրոցները դարձան 6 տարեկան, այսինքն երեխան դեռ խաղը չթողած գալիս է դպրոց եւ այստեղ պետք է գրի, կարդա, սովորի, ոչ, եկեք սա էլ դարձնենք խաղային եւ հաճելի երեխայի համար։ Սաները պատասխանատվություն են կրում իրենց սեփական ուսուցման գործողությունների համար։ Յուրաքանչյուր սան, եթե ինքը պատասխանատվություն կրի, ինչի համար է սովորում, ինչ է ուզում, նա պատկերացրեք կլինի պատասխանատու եւ կարգապահ։ Միայն մնում է երեխային ճիշտ հասկացնել, ինչի համար է իրեն պետք այդ գիտելիքը, ինչի համար է պետք նրան կրթությունը։ Դե ինչպես ասել էի, սեպտեմբերի 1-ը 7 սարերի հետևում չէ, եւ այն ինչ անում ենք դպրոցի առաջին օրը հենց կանխորոշում է մեր հաջողությունը կամ ձախողումը ամբողջ ուսումնական տարվա ընթացքում։ Իսկ ուսումնական տարվա առաջին օրը շատ կարևոր է բոլորիս համար, հատկապես առաջին դասարանցիների համար։ Այստեղ նկարներում ես ցուցադրել եմ սեպտեմբերի 1-ին ինչպես եմ դիմավորում իմ աշակերտներին, ունեմ առաջին դասարանի լոգոյի օրինակ, ինչպես նաև բացիկի օրինակ, եւ սխալված չեմ լինել ասել, որ առաջին դասարանցում պետք է դպրոցը ընդունի, այնպես կարծես թագավորն է մտնում դասարան։ Բոլոր պարագաները գեղեցիկ դասավորված պետք է լինեն սեղաններին, ողջույնի բացիկներ անպայման պետք է ունենանք, իհարկե դասարանը պետք է լինի գունեղ, ձևավորված, իհարկե չափի մեջ, փուչիկներ, այսինքն այն ամենը, ինչը երեխային հաջորդ օրը կստիպի, որ կրկին վերադառնա դպրոց։ Այստեղ ես տեղադրել եմ իմ իսկ պատրաստած բացիկի օրինակը, կարող եք սկրինշոթի օրինակով պահպանել եւ ինչու՞ չէ հենց այս տարի կիրառել ձեր սեպտեմբերի 1-յան առաջին հանդիպման ժամանակ։ Այստեղ էլ մեր էլի Աստղիկ Ասատրյանի սեպտեմբերի 1-յան առաջին խոհանջների նկարներն են, երեխաների պայծառ եւ ուրախ դեմքերն են, ինչու՞ չէ, այստեղից էլ կարող եք ձեզ համար վերցնել օրինակներ։ Խնդրում եմ նախ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ եւ ասում ամբողջ աշխարհում ուսուցիչները ասում են, որ իրենք սկսել են դասավանդել փոփոխություն բերելու համար։ Դու ավելին ես անում, քան թե միայն փոփոխությունը։ Դու ինքդ պետք է լինես հենց այդ փոփոխությունը։ Սիրելի ուսուցիչներ, որպեսզի չչարաշահենք ձեր համբերությունը, առանց այն էլ բավականին երկար եղավ մեր այս հանդիպումը, ուզում եմ, որ չաթում դուք էլ գրեք ձեր սպասելիքները սեպտեմբերի 1-ից, այ տա Աստված, իրոք որ ապրենք խաղաղ
երկնքի տակ եւ մեր սեպտեմբերի 1-ը լինի այնպիսին ինչպիսին որ միշտ է եղել եւ մեր սաներին ամբողջական դասարաններով արդեն հյուրընկալենք սեպտեմբերի 1-ին դպրոց եւ ուզում եմ չաթում անպայման լինեք ակտիվ եւ ինքներդ էլ ձեր տարբերակները գրեք թե դուք ինչպես եք դիմավորում ձեր սաներին սեպտեմբերի 1-ին շնորհակալություն եւ մեր հաջորդ խոսնակն է Մարինե Մանջիկյանը Շնորհակալություն Ամալիա Ես Մարինե Մանջիկյանն եմ աշխատում եմ Երևանի համար 100 միջնակարգ դպրոցում դասվար եւ երաժշտություն առարկան եմ դասավանդում Նախ հիշեցնեմ որ շնորհակալություն աշխատաժողովին ինձ հնարավորություն ընձեռելու համար եւ աշխատաժողովը հիշեցնեմ որ նվիրվում է Արցախյան երկրորդ պատերազմի մասնակից Լևոն Մկրտչյանին եւ նրա զինակից բոլոր զինվորների հիշատակին փառք ու պատիվ բոլորին ովքեր անմահացան պատերազմի ընթացքում, իսկ մյուսներին բարի ծառայություն եւ անփորձանք վերադարձ։ Այստեղ ես ներկայացրել եմ Մայրի դասարանի կառավարման ռազմավարություններից մեկը, բայց մինչ այդ ներկայացնեմ թե ինչ է կառավարումը։ Դասարանի կառավարման նպատակն է վերհանել բացահայտել պլանավորման, կազմակերպման եւ դասարանի կառուցվածքի այն ռազմավարությունները, որոնք ուսանողներին հաջողություններ կբերեն։ Դասարանի կառավարումը վերաբերում է բոլոր այն երևույթներին, որն ուսուցիչն անում է ուսումնառությունը սաների, տարածության, ժամանակի եւ նյութերի կազմակերպման համար Կառավարման հմտությունները շատ կարևոր են եւ հիմնարար։ Արդյունավետ ուսուցիչները կառավարում են իրենց դասարանը եւ կարողանում են ճիշտ կառավարել։ Աստղիկ ջան, Ամալիա խնդրում եմ տեսասահիկը ընթացքում փոխես։ Մի բան պետք է մենք գիտակցենք, որ դասարանի կառավարումը դեռևս կարգապահություն չի նշանակում։ Կարգապահական ծրագրերը դրանք կանոններ ունեն, իսկ դասարանի կառավարումը գործընթացներ ունի, որոնք պետք է իրագործել։ Գործընթացը դա միջոց է մեթոդ կազմակերպելու համար։ Ոչ մի ուսուցում տեղի չի ունեն, երբ կարգադրում ենք։ Մենք դա գիտենք եւ բազմիցս համոզվել ենք, որ երբ աշակերտին ինչ-որ բան կարգադրում, պարտադրում ես դա ի վնաս գալիս է ուսուցչի, սովորելը տեղի ունենում միայն այն ժամանակ, երբ աշակերտը աշխատում է, դրա համար շատ կարևոր է, երբ աշակերտները ուսուցչի հետ գալիս են ընդհանուր համաձայնության, այս դեպքում կարող են նաև մշակել բազմաթիվ կանոններ, այսինքն արդյունավետ ուսուցիչը կարող է հանդիսանալ նորարար պլանավորող եւ դասարանի բացառիկ ղեկավար։ Խնդրում եմ անցնես հաջորդ տեսասահիկին Ամալիկ ջան։ Դասարանի կառավարման ռազմավարություններ։ Ես նախ շնորհակալություն եմ հայտնում Տիկնիկ Վիկիին դասարանի կառավարման այս ռազմավարություններին ծանոթացնելու, բազմաթիվ գիտելիքներ մեզ տրամադրելու համար եւ որոնք սիրով կիրառեցինք դասարանին, ես իմ կիրառած ռազմավարություններից մեկը կուզեմ ներկայացնել, դա ընդհանուր համաձայնության գալն է եւ որի ընթացքում մշակում ենք կանոններ։ Վերջին տարիներին կրթության առաջնորդները, փորձագետները, ուսուցիչները սկսել են վերլուծել գտնել կիրառվող արդյունավետ ռազմավարություններ։ Արդյունավետ հրահանգները պահանջում են դասարանի արդյունավետ կառավարում եւ ուժեղ կառավարման հմտությունները հիմք են ուժեղ դասավանդման։ Ամենակարևորը դասարանի հետ գալ համաձայնության եւ կարողանալ մշակել կանոններ։ Ամալիա, եթե հնարավոր է տեսասահիկը փոխես։ Ահա, լավ։ Դասարանի այստեղ նկարում իմ կիրառած ռազմավարություններից մեկն է, որ ընդհանուր գալ համաձայնության եւ մշակել կանոններ։ Սա շատ կարեւոր էր իմ դասարանում կոնկրետ կիրառելու համար, ես երբեմն լինում են պահեր, երբ կարգապահական կողմը մի կողմ դասարանը կառավարման կարիք ունի եւ երեխաներին ողջևորելու համար Բացատրեցի, որ այսօր մի շատ կարևոր գործողություն պետք է անենք եւ դուք պիտի լինեք առաջնորդներ, դուք պիտի կարողանաք կիրառել հետաքրքիր կանոններ մշակել եւ կիրառել, հետեւել այդ կանոններին եւ այստեղ նկարում երեխաները գունավոր թերթիկների վրա, կպչուն թերթիկների վրա փակցրել են, գրել են կանոններ, ընդհանուր համաձայնության են եկել խմբային աշխատանքի միջոցով եւ այդ թերթիկների վրա կանոնները գրած փակցրել են գրատախտակին
որտեղ երեխաները ընդհանուր այստեղ գիտենք որ COVID-19-ի պայմաններից ելնելով դասարանախմբերի էր բաժանված եւ այստեղ ըստ խմբերի մեր մի փոքրիկ խումբը բաժանվել էր եւս երկու խմբերի եւ ընդհանուր համաձայնության գալով մշակեցին կանոններ փակցնելով գրատախտակում երեխաները մեծ ողջավորությամբ էին կանոնները մշակում եւ տեղադրում գրատախտակի վրա ասեմ որ պետք է այստեղից հետևություն անենք, որ դասարանի կառավարումը իսկապես կարգապահություն չի միայն, այլ գործընթաց է, որը պետք է կատարել սիրով։ Եւ իմ երեխաները հաջորդ տեսասահիկի միջոցով արդեն կերևա ոչ միայն կանոններ էին մշակել, այլ նաև փոքրիկ թերթիկների վրա իրենց էին նկարել, բնութագրելով իրենց եւ այնուհետեւ կանոնները սահմանել։ Ամալա կթերթես հաջորդ սահիկը Այստեղ երեխաները արդեն այդ գործողությունն են կատարում եւ ասեմ, որ բացի այսպիսի կանոններ մշակելուց մենք կիրառեցինք նաեւ առցանց գործիքներ, մենթիմետր առցանց գործիքը, հաջորդ սահիկը համալյա եւ այդ առցանց գործիքի միջոցով երեխաները նույնպես կանոններ սահմանեցին Չեմի դրանից կանոններ սահմանեցին եւ հիմա տեսքը դուք կտեսնեք առցանց գործիքի միջոցով հղում ուղարկվելով երեխաներին եւ մենթիմետրով հետաքրքիր մի բառերի ամպիկ էր ձևավորվել կանոնների մշակման հետ կապված եւ ամենակարևորը այն էր որ կանոնների կենտրոնում դա ավելի ամենաշատը հարգել ուսուցչին, ընկերասեր լինել, մտածել եւ սիրել ուսուցչին ու հարգել ընկերոջ այս մի քանի կանոնները, որոնք կրկնվել էին ու արդեն ամպիկի ձևավորման մեջ ամենամեծ բառերը, ավելի ընդգծվող բառերը դրանք էին։ Շնորհակալություն եմ հայտնում այսքանը ներկայացնելով, իսկ գործնական մասը կներկայացնի երևի իմ գործընկեր Գոհարը, Ամալյան Կասի, նախապես շնորհակալություն։ Ահա, դասարանի կառավարում թեմայով զրույցը կշարունակի Գոհար Եսայանը։ Բարև ձեզ, ձայնս լսվում է, չէ, բարև ձեզ, շնորհակալություն Մարինե ջան, ես Գոհար Եսայանն եմ, ողջունում եմ բոլորիդ, աշխատում եմ Արմավիրի արվեստի պետական քոլեջում, որպես կարիերայի կենտրոնի պատասխանատու, ինչպես նաև աշխատում եմ Արմավիրի ինդուստրիալ պետական մանկավարժական քոլեջում, որպես հայոց լեզվի եւ գրականության դասախոս, այսքանն իմ մասին, այսօրվա իմ թեման, ներկայացման թեման դասարանի կառավարումն է, դասարանի կառավարման նպատակն է բացահայտել պլանավորման կազմակերպման եւ դասարանի կառուցվածքի այն ռազմավարությունները, որոնք մաքսիմումի կհասցնեն ուսանողների հաջողությունները։ Իհարկե մանրամասն իմ գործընկերները խոսեցին արդեն վերևում այդ մասին, բայց ես կներկայացնեմ իմ գործնականում կիրառած տեսակետը, Ամալիա ջան հաջորդ սահիկը, եթե կարելի է։ Ուրեմն, ինչպես ասում է չինական ասացվածքում, ասա ինձ, ես կմոռանամ, սովորեցրու ինձ, ես կհիշեմ, ներառիր ինձ, ես կսովորեմ։ Այս սկզբունքին հետևելով ես շարունակել եմ եւ տարել եմ կիրառության դաշտ, դասարանի կառավարումը գործնականում ներառել եմ երկու խմբերում, ասեմ, որ ներառել եմ այդ երկու խմբերում էլ յուրաքանչյուր խմբերում էլ անցկացրել եմ տարբեր մոտեցումներով եւ մեթոդներով, բայց երկուսն էլ բավականին լավ արդյունք են տվել։ Հաջորդ սահիկում դուք կտեսնեք դասարանի կառավարման 20 ռազմավարությունները, որոնք մանրակրկիտ ներկայացրեցին Աստղիկը եւ Ամալյան, չենք անցնում դեռ, մանրակրկիտ ներկայացրեցին, իմ վերցրած ռազմավարությունը մի կետն եմ ներկայացնելու, թույլ տուր սաները ստեղծեն ուղեցույց ռազմավարությունն է։ Այդ 20 ռազմավարությունից սա եմ կիրառման դաշտ տեղափոխել։ Մինչ այս յուրաքանչյուր ուրեմն խումբ մտնելուց առաջ ես ուսանողների հետ իդեպ ասեմ, որ աշխատում եմ ուսանողների հետ, հանրակրթական
դպրոցի աշակերտներից բավականին տարբեր են արդեն իրենց մտածողությամբ եւ հետաքրքիր է տեսնել իրենց կարծիքը այս ռազմավարությունը ձևավորելիս։ Մինչ այս յուրաքանչյուր խմբում ես մտնելուց առաջ ուսանողներին ծանոթացնում էի մոտ արդեն մշակված կանոններին, պարտականություններին, բայց նրանք դրանցում միջամտություն չունեին եւ այդ համաձայնագրի։ Երբ այս սեմինարից հետո ես ուսանողներից հայտնեցի, որ միասին մշակելու ենք կանոնակարգ եւ ուսանողների եւ դասախոսների համար, շատ ուրախացել էին, առավել եւս երբ իմացան անանուն է ազատ կարող են արտահայտվել։ Նշեմ, որ ես իմ ուսանողներին թույլ եմ տալիս ազատ արտահայտվեն իրենց կարծիքը, դա առաջնահերթ դրված է իմ համար որպես նպատակ։ Իրենք կարողանան արտահայտվեն եւ ցույց տան իրենց կարծիքը ներկայացնեն։ Հաջորդ սահիկում կիրառելից մենք որոշեցինք եւ միասին կազմեցինք այդ գրաֆիկը, բայց այստեղ ընտրեցինք Venn դիագրամի մեթոդը կիրառման ժամանակ եւ մի կողմում գրեցինք դասախոսի, մյուսում ուսանողի, իսկ մեջտեղի հատվածում եւ դասախոսի եւ ուսանողի ընդհանուր ցանկալի եւ ոչ ցանկալի վարքագծի կանոնները։ Ընթացքում հնչում էին այնպիսի վարքագծի կանոններ, զարմանաս մեզ, որ նույնիսկ մեր դասախոսներից մտքով չէր անցնի, անգամ չէր անցնի։ Եվ հաջորդ սահիկում կտեսնեք, որ արդյունավետ ուսուցչի կերպարներն էինք արդեն մենք քննարկում եւ դասարանի կառավարումը վերաբերում է բոլոր այն երևույթներին, որն ուսուցիչն անում է ուսումնառությունը կազմակերպելու համար, լավագույնս կազմակերպելու համար։ Արդյունավետ ուսուցիչը երբ պատրաստ է դասասենյակը, որը ապահովում է դրական աշխատանքային միջավայր, միտված աշխատանքին, պատրաստի աշխատանք ունի, դիդակտիկ նյութեր, թղթեր, գրքեր, առաջադրանքներ, նրանք իրենք են պատրաստ նաև իրենց ջերմ դրական վերաբերմունքով։ Ուրեմն հաջորդ սահիկում կտեսնենք մեր վերջնական արդեն տեսքը կատարած աշխատանքի։ Արդյունավետ ուսուցիչները վերևում նորից նշեցին, կառավարում են իրենց դասարանը, իսկ անարդյունավետ ուսուցիչները կարգապահում են իրենց դասասենյակները։ Այս խմբում վարքագծի կանոնները մշակելուց հետո որոշեցինք այն փակցնել լսարանի երևացող անկյունում, մուտքի անմիջապես դիմաց, որպեսզի ամեն մտնել դուրս գալուց նրանք տեսնեն եւ յուրաքանչյուրը կազմած իր իսկ գրածին հետևի։ Հաջորդ սլայդը արդեն հաջորդում մենք մյուս խմբի հետ եմ աշխատանքը տարել, քանի որ երկու խմբում էր եւ դասարանի կառավարումը կարգապահություն չէ, այլ գործընթաց։ Ուրեմն երկրորդ խմբում նույնպես ուսանողները մեծ ողջավորությամբ կատարեցին համատեղ պլանավորումը մի փոքր այլ ձևաչափով։ Այստեղ նույնպես առանձնացրեցինք եւ դասախոսի, եւ ուսանողի, եւ երկուսի ընդհանուր ցանկալի եւ ոչ ցանկալի վարքագծի կանոնները։ Հիմնականում այս երկու խմբերում էլ գրեթե նույն վարքագծներն էին նշվում, չուշանալ, չստել, չծաղրել, հարգել մեկը մյուսին, չխոսել հեռախոսով, ազատ արտահայտվել եւ այլն, բայց այս խմբի աշխատանքը փակցրեցինք մուտքի անմիջապես դռանը։ Եվ միասին պայմանավորվեցինք ուսանողների հետ, եթե ավելացումներ լինեն, փոփոխություններ լինեն, ապա անպայման մեկս մյուսին պիտի տեղյակ պահենք, որ կարողանանք այդ փոփոխությանը ենթարկվենք։ Նրանք այս խմբի ուսանողները շատ ոգևորված էին, կարծես ընձեռվել էր հնարավորություն իրենք գնահատեին ուսուցչին, առաջ քաշեին դասախոսի վարքագծի մասին իրենց արդեն մտածածը արտահայտեին։ Իդեպ իրենք հենց ուսանողները մշակեցին նաև պատժի միջոցներ խախտելու դեպքում կիրառելու համար։ Եվ մինչ խոսքիս ավարտը հաջորդը արդեն նշեմ, որ կանոնակարգի մշակման ընթացքում եղան նաև թերություններ։ Չեմ կարող չխոսել թերությունների մասին։ Ուրեմն գլխավոր թերություններից մեկն էր, որ ժամանակի հստակեցում չկար մեր կանոնակարգում։ Վերևում նշեցինք փոքրիկները տեսաձայնագրությունում երևի ուշադրություն դարձրած կլինեք, որ նշում էին դասին հաճախել 10 րոպե շուտ, իսկ մեր կանոնակարգում այդ մասին չէինք գրել։ Այսինքն ունենք որոշ թերություններ, որոնք պարտադիր պիտի հետևենք եւ որոնց այդ թերությունները շտկելու տեղիք է տալիս։ Հույսով եմ հաջորդ
արդեն կիրառման ժամանակ մենք այդ թերությունները կուղենք։ Եվ որոշել եմ նման ձևաչափով արդեն կաշխատեմ յուրաքանչյուր տարեսկզբի սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, որպեսզի ուսանողները, հատկապես առաջին կուրսի ուսանողների հետ, քանի որ դրական արդյունքը արդեն տեսանելի էր։ Շատ շնորհակալություն կազմակերպիչներին եւ չեմ կարող նաեւ այստեղ չնշել գերմանացի մանկավարժ, փիլիսոփա եւ գրող Ադոլֆ Դիստերվերգի խոսքերը։ Կրթությունը գիտելիքի քանակը չէ, այլ լիակատար ըմբռնումն ու հմուտ կիրառումն այն ամենի, ինչ գիտես։ Շնորհակալություն բոլորիդ, շնորհակալություն ինձ տրամադրելու համար այս ժամանակը։ Շնորհակալություն Գոհար ջան։ Ես էլ եմ շնորհակալ։ Եվ չեմ կարող հիացմունքս չարտահայտել այս մարդու նկատմամբ Կարինե Չիբուխջան, իմ շատ սիրելի, հարթակը տալիս եմ ձեզ, որպեսզի դուք ներկայացնեք ձեր նյութը։ Շնորհակալ եմ Մամալիկ, շնորհակալություն խոսքերի համար, ինչքան էլ հաճելի են, այնքան էլ պարտավորեցնող են։ Ես ուզում եմ միանալ իմ գործընկերների շնորհակալական խոսքերին եւ շնորհակալություն հայտնել Վիկի Խրոլոպյանին վերապատրաստումների համար, շնորհակալություն նաև Եդո Արմենիային համահայկական կրթական համաժողով կազմակերպելու եւ մեզ ուսուցիչներից հնարավորություն ընձեռելու փորձառություն ձեռք բերելու եւ փորձառությամբ կիսվելու համար։ Եվ անցնեմ արդեն իմ թեմային։ Խնդրեմ Ամալիկ։ Ասեմ, որ խոսելու ենք դասարանի կառավարման ռազմավարություններից, այն նույն թեման է, ինչ որ խոսեցին իմ նախորդ գործընկերները։ Տիկին Չիբուխջան, ձեր հատվածը ճիշտ եմ բացել, խնդրում եմ ելույթել։ Այո։ Նախ ներկայացնեմ, թե վերապատրաստման դասընթացում ինչ մտքեր հնչեցին եւ պիտի գոհունակությունս հայտնեմ դասընթացի կառուցվածքից, որովհետեւ Տիկին Խրոլոպյանը մեզ տալիս էր տեսություններ, հա, տեսական որոշ առանց մանրամասնությունների որոշ բացառության բացահայտումներ էր անում, բայց մնացած հետազոտական աշխատանքները թողնում էր մեզ, այսինքն մենք յուրաքանչյուր տեսություն ինքներս պիտի հետազոտեինք, գնայինք, ուսումնասիրեինք եւ ի զարմանս ինձ երբեմն տեսությունների թվում էին խաբուսիկ պարզ, մաչելի, այդպես տարիներ շարունակ գիտենք դրա մասին, բայց երբ որ սկսում ենք բացահայտել, տեսնում ենք, թե ինչքան մեծ խորություն ունեն եւ ինչքան բան կա դեռ սովորելու։ Ուրեմն դասարանի կառավարման հմտություններ, ընդհանրապես դասարանի կառավարում ասելով, ավանդական մեկնաբանությամբ միշտ կենտրոնանում ենք կանոններին հետևելու, մտածում ենք, որ դասարանի կառավարումը դա կանոններին հետևել է նշանակում։ Սակայն այս նոր մոտեցման համաձայն դասարանի կառավարումը ենթադրում է բոլոր այն գործողությունները, որոնք ուսուցիչն իրականացնում է սովորողի ուսումնառությունը հեշտացնելու կամ բարելավելու համար։ Եվ այդ գործողությունների մեջ ընդգրկված են հետևյալ գործոնները՝ վարքագիծը, միջավայրը, ակնկալիքները, ռեսուրսները, հանձնարարությունները, այս ի զարմանս ինձ այս բոլոր գործոնները կարող են կիրառել նաև մեկ ռազմավարության մեջ եւ ես ընտրել եմ այսօր ներկայացնելու հենց այդ ռազմավարությունը։ Այդ ռազմավարությունը կոչվում է Արա հիմա, խնդրում եմ, ահա։ Ռազմավարությունը օգտագործում է դասի սկզբում հենց մուտքի գործընթացի ռազմավարություն է, ինչպես արդեն նշեց իմ շատ սիրելի Աստղիկը Ասատրյան, որ ինչքան կարևոր է դասի մուտքը եւ դասի մուտքից է կախված հետագա դասի արդյունավետ կազմակերպումը, ինչքան այն արդյունավետ սկսենք, այնքան դասը ավելի արդյունավետ կընթանա։ Արա հիման փոքրիկ գրավոր աշխատանք է, որը սաները կատարում են դասարան մտնելուց անմիջապես հետո։ Այս մոտեցումը հնարավորություն է տալիս սաներին արագ տեղավորվել, կենտրոնացած եւ արդյունավետ լինել եւ արագ կերպով պատրաստվել հրահանգներին։ Ես հիմա կներկայացնեմ արդյունավետ Արա հիման, թե ինչ է իրենից ներկայացնում։ Այն պետք է բավարարի 6 կարևոր չափանիշների, որպեսզի այն արդյունավետ ընթանա։ Ուրեմն առաջին չափանիշը դա հետևողականությունն է, այսինքն այն առանցքային կարևոր նշանակություն ունի։ Ինչ է սա նշանակում։ Ուրեմն այս գործողությունը առավել հաջողություն է ունենում, երբ այն դասարանում դառնում է ամենօրյա գործողություն։
ամենօրյա աշխատանք։ Այդ դեպքում դասասենյակ մտնելով սովորողները երբեք չեն հարցնում ինչ պետք է հիմա անենք, նրանք արդեն գիտեն իրենց անելիքը, դա արդեն դարձել է նրանց համար սովորություն, այսինքն այս վարժանքն ազդարարում է, որ ժամանակն է սովորել։ Լավ գրված եւ լավ գործնական արահիման հանգեցնում է ավելի քիչ ժամանակի կորստի եւ սովորողների ավելի մեծ ներգրավվածության։ Արահիման ամեն օր պետք է նույն տեղում լինի, այնպես որ այն վերցնելը եւ գործի անցնելը բոլոր սովորողների համար սովորություն լինի։ Եվ ընդհանրապես առաջարկում է հետեւյալ տարբերակներ, օրինակ, ասենք, նույն տեղում լինի դրված ամեն օր երեխաների մուտքի մոտ, կամ ասենք լինի պաստառի վրա դրված, կամ լինի, չգիտեմ, որևէ սեղան լինի, որտեղ դրված լինի արահիմայի առաջադրանքը։ Անցնենք առաջ։ Երկրորդ կարևոր չափանիշը, որ սովորողները պետք է կարողանան ավարտել արահիման առանց ուսուցչի ուղղորդման։ Օրինակ, ուսուցիչները երբեմն սխալ են հասկանում արահիմայի նպատակը եւ օգտագործում են առաջադրանքներ, որոնք պահանջում են բացատրել, թե ինչ անել եւ ինչպես։ Օրինակ, ենթադրենք տալիս են որևէ մի պատկերի մակերեսը գտնելու առաջադրանք եւ երբ որ երեխաները վերցնում են այդ թերթիկները, որ սկսեն աշխատել, հենց մտան դպրոց, հա, ուսուցիչը հրահանգում է։ Գիտեք, երեխաներ, մակերեսը գտնելու համար պետք է կատարեք բազմապատկում։ Սա արդեն ճիշտ չի, որովհետեւ այստեղ արդեն ձախողվում է, չէ՞ որ արահիմայի նպատակը ինքնակառավարվող սովորողի ձևավորումն է։ Ինքնուրույնության մակարդակի բարձրացումը, բացի նրանից, որ ինքը դասանի կառավարման ռազմավարություն է, ինքը նաև մի շարք այլ նպատակներ է հետապնդում։ Ժողովրդի խոսքով ասած, մի ձեռքով մենք մի քանի ձմերուկ կարողանում ենք բռնել, ոչ թե երկուսը, նույնիսկ մի քանիսը, որովհետև բացի նրանից, որ մենք կարողանում ենք դրանով կառավարել դասարանը, մենք կարողանում ենք նաև երեխաների ինքնուրույն գործունեությունը զարգացնել։ Ինչպես նաև արահիմայի առաջադրանքները պետք է այնպիսին լինեն, որ երեխաների մոտակա զարգացման գոտին ընդգրկի։ Ինչ է դա նշանակում, այսինքն շատ բարդ չլինի, քանի որ ուսուցիչները չեն կարող միջամտել եւ ավելորդ բացատրություններ հրահանգներ տան, ուստի դրանք այնքան բարդ չպիտի լինեն, որ երեխաները չկարողանան կատարել, լուծել, եւ նաեւ շատ հեշտ չպիտի լինեն, որ երեխաները արագ 1-2 րոպեում լուծեն եւ դնեն մի կողմ։ Դրանք պետք է լինեն մոտակա զարգացման գոտում, որ երեխաները մի քիչ չարչարանքից հետո, մի քիչ այսպես աշխատելուց հետո կարողանան դրանք կատարել։ Հաջորդը, երրորդը, ուրեմն շատ կարևոր է, որ այն տևի 5-ից 7 րոպե։ Շատ հստակ ժամաքանակ գոյություն ունի։ Երեխան մուտք գործեց դասարան, ուրեմն 5 առավելագույնը 7 րոպե հետո պետք է այս արահիմայի առաջադրանքն ավարտի։ Սա թույլ է տալիս սովորողներին ավելի պատասխանատու լինել։ Չորրորդ չափանիշը գործողությունը հիմնականում ընդհանուր առմամբ պետք է ներառի, ենթադրենք վերանայի նախորդ օրվա դասը։ Օրինակ, ասենք նախորդ օրը ընթերցել են աշնան մի երեկո դասը եւ արահիման սովորողներին հրահանգում է գրել 3 նախադասություն այն մասին, թե ինչ կանեին, եթե լինեին, ենթադրենք, Հերոսի փոխարեն, Գևորգի փոխարեն։ Այստեղ հետաքրքիր հարց կարող է ծագել, բա ինչ անեն այն երեխաները, որոնք նախորդ օրը դասի չեն եղել, ուրեմն նախորդ օրը չհաջողած երեխաները փորձում են անել։ Եվ եթե չեն կարողանում, նրանք գրում են ես 3 չեմ բացակա եմ եղել։ 3-4 րոպե անց ուսուցիչը կարող է խնդրել արդեն կատարած սովորողներին կիսվել նրանց հետ իրենց մտքերով։ Նրանք իրենց հաջողակ այդ դեպքում կզգան եւ ժամանակ կունենան վերանայել նախորդ օրվա անցածը։ Երկրորդ վերանայի վերջին դասերը, այսինքն ցանկանում ենք, որ երեխաները կիրառեն այն գիտելիքները, հմտությունները, որոնք յուրացրել են վերջին մի քանի դասերի ընթացքում, եւ երրորդը արահիման կարող է կենտրոնանալ սովորողների գալիք դասին նախապատրաստվելու վրա։ Այսինքն օրինակ ես հիմա իմ օրինակում դա ձեզ ցույց կտամ, երբ որ հասնենք օրինակը։ Հաջորդ 5-րդ կետը դասարանում անհրաժեշտ է տեղադրել հստակ ցուցումներ։
հրահանգները պետք է լինեն, ասենք, նույն պատին, որպեսզի ուսուցիչը անընդհատ չխոսի, անընդհատ չհրահանգի, հստակ ցուցումները, հուշումները լինեն պատին։ Եվ մի քանի այսպես փոքրիկ հուշումներ կարող եմ տալ ուսուցչին, ուշադրություն հրավիրեք հրահանգներին, մատնանշեք անհրաժեշտ նյութերի ցուցումները եւ գտնվելու վայրը, հետևեք լռությանը, քանի դեռ սովորողները կատարում են առաջադրանքը, չէ՞ որ անհատական աշխատանք է։ Շրջեք սենյակում եւ ուշադրություն դարձրեք սովորողների աշխատանքին։ Նրբանկատ եղեք եւ փորձեք առանձին սովորողների հարցերին պատասխանել հնարավորինս աննկատ։ Ուշադրությունը սևեռեք սովորողների սովորելու պատրաստակամության վրա։ Ունեցեք անկյուն, արկղ եւ այլն, որտեղ կհավաքվեն սովորողների աշխատանքները, որպեսզի այդ աշխատանքները ներկայացնելու դեպքում խառնաշփոթություն չլինի եւ գործընթացն այդ արագ կատարվի։ Ժամանակին եւ հետեւողականորեն սովորողներին տրամադրեք հետադարձ կապ։ Երբ սովորողները իմանում են, որ ուսուցիչն իրականում կարդում եւ կամ հետադարձ կապ է տալիս իրենց աշխատանքի վերաբերյալ, դա նպաստում է, որ նրանք առաջադրանքը կատարեն ամբողջությամբ եւ թերի կատարած չհանձնեն։ Տեսեք, եթե մենք հետադարձ կապ չտանք, ուղակի ձևի համար տանք այս առաջադրանքը, հետո ասենք դրեք այդ արկղի մեջ եւ վերջ, երեխաները կիսատ, թերի չկատարած կարող են հանձնել առաջադրանքները, բայց մի բան էլ կա, բնականաբար մենք ամեն օր չենք հասցնի այդ աշխատանքներին անդրադառնալ եւ դա պարտադիր էլ չի, ամենակարևորն է, որ հետեւողական լինենք ամբողջ կիսամյակի ընթացքում։ 6-րդ, ուսուցիչները կարող են արահիման կազմակերպել այնպես, որ համապատասխանեն սովորողների կարիքներին, օրինակ ասենք նկարել սովորող երեխաներին կարելի է առաջադրել նկարելու գործողություններ, կարող ենք տալ ընտրովի արահիմա, բանաստեղծություն հորինել, բառախաղ, երգ եւ այլն, այսինքն դասի սկզբում սովորողներին ակտիվացնենք եւ ներգրավենք դասի գործընթացում, դասավանդման։ Գնահատումը եւ վերջապես հաճախ ուսուցիչները օգտագործում են արահիման որպես արագ գնահատման գործի։ Երբ սովորողները ավարտում են արահիման, ուսուցիչները կարող են ոչ ֆորմալ տվյալներ հավաքեն կատարման վերաբերյալ, դասի ընթացքում իրենց աշխատանքները փոփոխելու համար, կամ կարող են օգտագործել արդեն լրացված արահիման ճկուն խմբեր կազմելու համար։ Ամեն առավոտ արահիման կատարելով ուսուցիչը կկարողանա գնահատել, թե որտեղ են սովորողները գտնվում իրենց մերձակազարգացման գոտում եւ հարմարեցնեն օրվա գրաֆիկը տարբերակված մոտեցում ցուցաբերելով։ Ես մի քանի արահիմայի օրինակներ բերեմ, օրինակ կարելի է կիրառել կլոր սեղանի ստուգատեսը։ Երբ դասի սկզբում սովորողները նախորդ դասից կարևորում են մեկ կարևոր գաղափար, ասենք բոլորը գալիս են, ասում են մեկ կարևոր գաղափար գրեք։ Այնուհետև մեկնաբանում են այդ գաղափարը, ապա թուղթը փոխանցում են դասընկերոջը կարուսելի մեթոդով, բոլորը փոխանցում են, վերջում գալիս է այդ թուղթը վերադառնում է իր բուն տիրոջը եւ կարող են արդեն քննարկել կամ տերը ուղակի կարդալ եւ գաղափարներ քաղել նաեւ իր ընկերներից։ Կամ ասենք օրինակ եթե մենք ուզում ենք որ սովորեցնում ենք ասենք թե ինչպես պետք է նախադասությունը գրի առնեն մեծատառով վերջակետ եւ այլն կամ բարդ նախադասություն գրեն, մենք կարող ենք այնպիսի հարցեր տալ եւ պահանջել որպեսզի երեխաները այդ հարցերին պատասխանեն ամբողջական նախադասություններով, բարդ նախադասություններով, կամ կարող ենք ասենք մի քանի խնդիրներ տալ, որոնք պարզ խնդիրներ եւ առաջարկել որ լուծեն 5-ից 7 րոպեի ընթացքում, կարող ենք մի փոքր տեքստից մի որևէ կարճ հատված ընտրել եւ ասել մի 3-ից 5 հարց գրեք այս հատվածի վերաբերյալ, ենթադրենք եթե մենք սովորեցնում ենք հարցական նախադասություններ կամ հետո բուն դասի ընթացքում մենք ուզում ենք անդրադառնալ այդ հարցերին։ Կարող ենք օրինակ ասենք շրջակա աշխարհից, ենթադրենք երեխաները գալիս են եւ հարց ենք տալիս թղթերի վրա, ինչ եք տրամադրում ձեզ ամեն օր ձեր ընտանի կենդանում, որպեսզի այն առողջ կյանք վարի։ Եվ եթե չունեք ընտանի կենդանի, ասենք ինչ եք կարծում կամ տեսել եք արդյոք ձեր հարևանները, ձեր ընկերները, ձեր բարեկամները ինչ են անում, որպեսզի կենդանին առողջ կյանք վարի։ Այնուհետև երեխաները գրում են այդ կարիքները եւ պատկերացրեք, թե ինչքան ոգևորված սպասում են դասին, որպեսզի իմանան արդյոք իրենք ճիշտ են գրել եւ ընդհանրապես իրոք ինչ կարիքներ է անհրաժեշտ ընտանի կենդանուն։ Եվ
խոսքս ավարտելով ուզում եմ ասել, որ արա հիմայի գործողությունները սովորողների մոտիվացիայի եւ ներգրավման ուժեղ խթանիչներ են, համառոտ եւ գրավիչ գործողություններն էլ օգնում են դասի սկզբում ստեղծել անմիջական մթնոլորտ եւ բարենպաստ միջավայր, եւ սա ի վերջո հանգեցնում է ուսման բարելավման արդյունքներին։ Հիմա ներկայացնեմ մի աշխատանք, ասեմ, որ արդեն շուրջ 2 ամիս կիրառել եմ, ամեն օրյա հետևողական աշխատանք եմ կատարել, ամեն օր որևէ մի հարց, որը կապված է եղել կամ նոր նյութի բովանդակության հետ, կամ անցած նյութի ամրապնդման, ամփոփման հետ, եւ բավականին արդյունքներ եմ արձանագրել եւ դասարանի կառավարման հարցում եւ նաեւ միջավայրի փոփոխության, երեխաների ակնկալիքների հարցում շատ երեխաներ շտապում էին դպրոց, որպեսզի տեսնեն, թե այս անգամ ինչ է լինելու Արահիման եւ հաճույքով են կատարում, որովհետեւ բոլորը բխում են նրանց կարիքներից եւ հետաքրքրություններից։ Տվյալ դեպքում Ամալիկ, եթե խնդրեմ արագ թերթի ուղղակի նկարները, ես պատմեմ, երեխաները մտել են դասարան եւ սեղան է դրված, որտեղ Արահիմայի թերթիկն է, դասը եղել է քաջարտուտիկը Սուրեն Մուրադյանի, բայց ինչպես գիտեք, Սուրեն Մուրադյանը դա գրել է միջնադարի մեծ մտածող Գրիգոր Մակիստոս Փահլավոնու հետևյալ հեքիաթից, ուրեմն ես այդ փոքրիկ հեքիաթը գրել էի, որովհետև այդ օրը մենք անցնելու ենք քաջարտուտիկը, գիտեք, Արտույտը վախենում էր, որ երկինքը փուլ կգա, նա պառկում է մեջքի վրա ու ոտքերը դեմ տալիս երկնքին, տեսնողները ծիծաղում են նրա վրա, այ թռչնակ, դու ոնց կարող ես քո տոտիկներով պահել երկինքը, եւ թռչնակը պատասխանում է, ես իմ բաժին երկինքն եմ պահում, շատ խորհրդանշական այսպես հեքիաթ է, եւ հանձնարարությունը հետեւյալն էր, թե ինչ զգացումներ առաջացան ձեզ մոտ այս փոքրիկ տեքստը ընթերցելիս, երեխաները գրեցին իրենց զգացումները, որոնք հետագայում մենք օգտագործեցինք արդեն Սուրեն Մուրադյանի քաջարտուտիկը դասը ուսումնասիրելու ընթացքում։ Շնորհակալություն բոլորիդ, մենք բոլորս դարձել ենք քաջարտուտիկներ եւ փորձում ենք մենք մեր բաժին երկինքը պահել։ Մեզ ենք շնորհակալ Տիկին Չիբուխչյան, որ միշտ ձեր փորձառությամբ կիսվում եք եւ մեզ էլ քաջալերում եք։ Բրավո։ Տիկին Փարաձևն է շարունակելու։ Այո։ Մեծ ողջույն շարունակեմ գործընկերներիս, ես կարծում եմ, որ կաթսայի կափարիչը բարձրացնելու ժամանակն է, որովհետև այնքան է թեժացել, իմ գործընկերները այնքան ոգևորված են, այնքան սիրում են իրենց աշխատանքը, որ ուղղակի ես երջանիկ եմ, որ ես ինքս գտնվում եմ այդ կաթսայում եւ եկենք վերադառնանք մանկապարտեզ։ Իսկ մանկապարտեզում հիմքերը դուք եք, դուք ուղարկում եք, մենք շարունակությունն ենք ապահովում։ Հիմա գնացեք դեպի նյութը, շնորհակալությունից հետո մի հատ էլ թերթեք, շատ լավ, ուրեմն ես ուզում եմ շարունակել ներկայացնել Տիկին Խլոպյանի մեզ ներկայացրած այդ շատ կարևոր գաղափարները, արագ անցման մասին խոսենք, որը շատ կարևոր մոտեցում է եւ երբ ուսուցիչները հաստատում են անցման գործընթացները, սաները կարող են արագ սովորել եւ իրականացնել անգամ առանց ուսուցչի հրահանգի։ Օրինակ, երբ ուսուցիչը կարող է ընդամենը մեկ ֆրազա ասել, ընթերցանության ժամ է եւ սաները կհասկանան, թե ինչ են անելու։ Շատ կարևոր են հրահանգները, որոնք մենք կիրառում ենք մեր գործունեության ցանկացած պահին։ Մի հատ էլ անցնենք առաջ, Ամալիկ ջան, ես չեմ ուզում ուղղակի շատ երկար խոսել այս գաղափարների մասին, ուղղակի անցեք հենց իմ նյութին։ Լավ, խմբի դրական ուղղորդման մասին խոսենք, այն շատ կարևոր, արագ, հաստատող բանավոր հիշեցում է, որը թույլ է տալիս խմբի սաներին հասկանալ, թե ինչ պետք է անել։ Ուրեմն կամ անանուն անհատական արագ գնացիք, մի հատ հետ գնացեք, անանուն անհատական ուղղորդումը ևս շատ կարևոր է,
մասնավոր անհատական ուղղորդումը, որը ուղղված է կոնկրետ աշակերտին կամ սանին, լուսավորող արագ համընդհանուր ուղղորդումը եւս շատ կարեւոր է, հիշեցում է, որը անհատական սանին հիշում է, թե ինչ անել եւ ինչ չանել։ Այսինքն սրանք ռազմավարություններ են, որը պետք է ինչքան շատ տիրապետի ուսուցիչը կամ դաստիարակը այսպիսի ռազմավարությունների, ինքը կարող է շատ արագ ուղղորդումներ անել դասի process-ում եւ իրավիճակային լուծումներ տալ։ Հիմա անցնենք առաջ, Ամալիկ ջան։ Մեր դասի պլանին անցնենք միանգամից։ Ուրեմն շատ կարևոր են ելքի տոմսերը, սրանք մենք նախկինում էլ ենք օգտագործել, շատ կարևոր են հատկապես դասի ավարտին, որպեսզի մենք կարողանանք գնահատել, թե դասի ընթացքում կոնկրետ ինչպես են աշակերտները ընկալել եւ որոշակի չափանիշներ սահմանելով բացահայտենք ընկալման մակարդակը եւ յուրահատուկ հարցեր մշակենք։ Մյուս տարբերակներ ցույց տվեք ելքի տոմսի։ Տեսեք, կարող են կիրառել բազմազան տարբերակներ, դրանք կապված կլինեն մեր ուսուցանող նյութից եւ ինչ կարեւոր բաներ ենք ուզում բացահայտել եւ ինչ վերջնարդյունքի մասին ենք ուզում տեղեկանալ յուրաքանչյուր սանի կամ երեխայի կամ աշակերտի առումով։ Անցնենք առաջ։ Ուրեմն ես ուզում եմ անդրադառնալ մի շատ հետաքրքիր գաղափարի, որը ես կիրառեցի մանկավարժների հետ աշխատանք պլանավորելուց առաջ, երբ գիշերը իմ մտքով անցավ, որպեսզի մենք սովորենք ժամանակը ճիշտ կառավարել եւ դասը ճիշտ կառավարել, ես որոշեցի գիշերային ուղերձ ուղարկել դասերակներին, մենք ունենք միասնական էջ, որտեղ մենք պարտադիր իրար հետ շփվում ենք եւ այդտեղ գրեցի հետեւյալ տեքստը. Հարգելի մանկավարժներ, վաղը 13:30-ին մեր ինքնակրթության ժամն է, որն սկսելուց անմիջապես հետո դուք պետք է 5 րոպե առաջադրանք կատարեք։ Մի հիշեցում, որը կօգնի ձեզ ճիշտ որոշում կայացնել։ Ժամանակին ներկայանալու դեպքում դուք կունենաք 5 րոպե ժամանակ, իսկ եթե ուշանաք, րոպեները պակասելու են։ Կսպասեմ ձեր հետաքրքիր եւ անշտապ պատասխաններին։ Հիմա հաջորդ օրը խնդրում եմ առաջ անցնեք եւ գնաք դեպի նկարները։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես դիմավորեցի այսա։ Տեսեք, ես այս նույն առաջադրանքը իրականացրել եմ եւ դասերակների հետ, եւ դասերակի օգնականների հետ։ Ես նախորդ ծրարներ էի պատրաստել, որոնց վրա փակցված էր շատ հուշող թափանցիկ ակնարկ, այնտեղ ժամացույցներ եւ ժամացույցը ցույց էր տալիս 1:30, 13:30 ժամանակը։ Յուրաքանչյուր մասնակցի գալու պահին ես գրառում էի կատարում իր ծրարի վրա, որպեսզի ինքը տեսնի, որ ինքը ժամանակին եկել է։ Եվ այս գիշերային հուշումը իր արդյունքը տվեց։ Բոլոր մասնակիցները, երկու խմբերի բոլոր մասնակիցները եկան ժամանակին եւ կատարեցին առաջադրանքը, որի համար նախատեսված էր 5 րոպե եւ մի խմբում եղավ ուշացող եւ ես քանի որ նախորդ իրենց ասել էի, որ իրենց ժամից պակասելու է, հենց որ ժամը ավարտվեց, ես առաջադրանքը վերցրեցի։ Այսինքն, եթե ես որոշել էի, որ պետք է հստակ ինչ որ նպատակով իրականացնեմ այս առաջադրանքի կատարումը եւ այն պետք է տևեր 5 րոպե հաշված 13:30-ին, ես դա իրականացրեցի, որպեսզի բոլորը հասկանան, որ մենք պետք է հարգենք իրար, մենք պետք է կատարենք կանոնները եւ մենք պետք է վստահության մթնոլորտ ունենանք, երբ որ միասնական ինչ որ առաջադրանք ենք պլանավորում։ Հիմա նորից հետ գնացեք տեսական թեմայի ներկայացումը, մի հատ էլ։ Ուրեմն ես ուզում եմ ներկայացնել, որովհետև մեզ դիտում են մեր գործընկերները, թե որն էր իմ նպատակը։ Դասի վերնագիրներ, դասի կառավարում,
նպատակն էր, որպեսզի մանկավարժները կարողանան կատարել առաջադրանքը գիշերային հրահանգի կիրառություն դարձնելով արդյունավետ եւ անձնական ներդրում ունենան մանկավարժական թիմի նոր կանոնների ստեղծմանը։ Ես եւս շատ կարևորում եմ արա հիմա այս ռազմավարությունը, ինչը ձեզ ցուցադրեցի եւ շատ արդյունավետ է ես փորձելու եմ այս ռազմավարությունը եւս կիրառել։ Ես օգտագործեցի նաեւ ելքի տոմս, այսպես ասած, նախկինում շատ եմ ես կիրառել ճամպրուկ, մսաղած, աղբաման ռազմավարությունը, այն շատ հետաքրքիր է եւ իր անվանումներով եւ նաեւ շատ արագ մասնակիցները կարողանում են կողմնորոշվել։ Ես առաջարկեցի ճամպրուկում դնել 3 բան, որոնք իրենց դուր եկան այդ օրվա դասից եւ կվերցնեն կիրառության։ Դա գրավոր աշխատանք պետք է լիներ, մսաղացի մեջ դնել 2 գաղափարներ, որոնց վերաբերյալ իրենք պետք է լրացուցիչ ուսումնասիրություններ կատարեն, պարզաբանումներ են պետք իրենց, գուցե նաև իմ աջակցության կարիքը կա, եւ իհարկե բոլորիս մոտ կան այնպիսի բաներ, որ կարծրատիպեր, վախեր, որոնցից մենք կուզենայինք ազատվել, եւ անպայման մենք դրա համար տեղ ենք հատկացնում, որ մարդիկ կարողանան բարձրաձայնել, թե ինչն է իրենց խանգարում եւ ինչից կուզենային ազատվել։ Ես հիմա ուզում եմ նորից գնանք դեպի կանոնները, մենք մեր պլանների մեջ մտնում էր նաեւ ստեղծել մեր դասարանի կանոնները, որը եւս դասարանը կառավարելու շատ կարեւոր միջոցներից մեկն է։ Ուրեմն մենք էլի 2 թիմով եւ մանկավարժական թիմով եւ դասերակների օգնականների թիմով իմիջիալոց մեր դասերակի օգնականները շատ ուսումնատենչ են, իրենք եւս սիրում են մասնակցել եւ շատ են նեղում, երբ իրենց վերաբերյալ որևէ դասընթաց չի լինում։ Եվ ես որոշել եմ արդեն պատրաստի մոդուլներ ստեղծել եւ քանի որ իրենք ուսումնական ամբողջ process-ի ընթացքում դասերակի կողքին են, շատ կարեւոր է որ իրենք էլ կրթվեն։ Եվ մենք շատ ենք արժևորում եւ անհատական մեր կրթությունը, ինքնակրթությունը եւ կրթությունը թիմով։ Հիմա ժամանակ առ ժամանակ բոլորիս մոտ պահանջ է առաջանում, երբ որ զգում ենք, որ թիմում ինչ որ բան այն չէ, որոշում ենք կանոնները փոխել։ Ուրեմն մենք կանոնները փոխելու բազմաթիվ տարբերակներ ենք ունեցել, բայց այս փոփոխությունը իրոք պահանջարկված էր եւ առաջադրանքը այսպիսին է։ Ես տվել էի իրենց գրաֆիկ ուղղորդիչներ, իրենք պետք է գրեին, այնտեղ լուսանկարը կա, պետք է գրեին 12 կանոններ, որոնք կուզենային, որ մեր թիմը կիրառել եւ մեր արդյունավետությունը բարձրանալ։ Հետո իրենք պետք է այդ 12 կանոններից ընտրեին 5-ը եւ գրանցեին համարները այդ կանոնների, հետո մենք միացրեցինք սեղանները եւ սկսեցինք հերթով քվեարկել, թե որոնք պետք է լինեն այն 5 կանոնները, որոնք մենք անպայման պաստառի վրա փակցնելու ենք, տեսեք, բոլոր դասյարակները, մանկավարժական աշխատողները ստորագրել են թիմի կանոնների վրա եւ նույնը իրականացրել ենք նաեւ դասյարակի օգնականների հետ։ Բնականաբար բոլորի այս 2 փոքրիկ միկրոմիջավայրերի կանոնները տարբեր են, բայց կան նաեւ շատ ընդհանրություններ։ Ես ուզում եմ դասերակի օգնականների կանոններն էլ ցույց տալ, Ամալիկ ջան, թերթեք, ահա։ Եվ կանոնները փակցված են ժամացույցի տակ, տեսեք, ամենակարևոր կանոնը կարգապահությունն է, բոլորը նշում էին դա պարտաճանաչությունը, կարգապահությունը, եւ շնորհակալ եմ ես մեր 2 թիմերին, եւ մանկավարժական, եւ դասերակի օգնականների, ովքեր մշտապես իմ, այսպես ասած, բացահայտումների աղբյուրն են դառնում, միշտ մեծ սիրով մասնակցում են, ես էլ ոգևորված ամեն Վիգեկ Խրլոպյանի յուրաքանչյուր դասից հետո մեր թիմի յուրաքանչյուր հանդիպումից հետո անպայման կիսվում եմ իրենց հետ եւ միասին մեծ բավականություն ենք ստանում այս գաղափարները կիրառելուց եւ միասին սովորելուց։ Շնորհակալություն ուշադրության համար, ես ուղղակի ուզում եմ
շատ կարևոր մի գաղափար ասել, որը իմ վրա մեծ տպավորություն է թողել եւ երբեմն օգտագործում եմ դա։ Մենք պետք է բռնենք այն գնդակը, որը մեզ նետում է երեխան, եւ այնպես վերադարձնենք, որ նա շարունակի մեզ հետ խաղալ, ընթացքում նոր խաղեր հորինելով։ Սա իմ շատ սիրելի Ռեջո Էմիլիա կրթակարգի հիմնադիր Լորիս Մալագուցիի խոսքերն են, եւ այս ամբողջ տրամաբանությունը մեր մշտական սովորելու, մեր գործունեության, մեզ միշտ արթուն պահելու, նորարար լինելու, ստեղծագործ լինելու տրամաբանությունը կարծում եմ այս նախադասության մեջ կարող ենք տեղավորել։ Այն պահին, երբ որ մենք գնդակ արդեն ցանկանանք վերադարձնել երեխաներին, երեխան չցանկանա մեր հետ խաղալ, արդեն դա ուրեմն խնդիր է եւ դա մեր խնդիրն է։ Մենք պետք է անդադ նոր խաղեր հորինենք, նոր մեթոդներ սովորենք, որպեսզի կարողանանք համապատասխանել այն կոչմանը, որին մենք շատ հավատարիմ ենք, ուսուցչի կոչմանը։ Շնորհակալություն եւ հաջողություն մինչ հաջորդ տարբեր տեսակի հանդիպումներ, սիրելի գործընկերներ։ Շնորհակալ եմ գործընկերներ ջան, շնորհակալ եմ հետաքրքիր ներկայացման ու այսպես բազմաբովանդակ դարձնելու համար, կարծես թե այո, կաթսան իրոք եռում էր, վաղը շարունակությունը կլսենք, կտեսնենք ու ավելի կհարստացնենք մեր իմացությունը։ Կարծում եմ շնորհակալությունները բոլորդ կարդում եք, տեսնում եք ջերմ խոսքերը, վերջի խոսքերը եկեք ամփոփենք, հասկանանք ինչ ասելիք ունենք ու գնանք մեր վաստակած հանգիստը վայելելու այսօր։ Աստղիկ ջան, դու ավելացնելու բան ունեիր։ Լիլի ջան, ես զրուցարանում մի հարց նկատեցի, մասնակիցներից մեկը դիմել էր ինձ, իմ ներկայացնելուց հետո հարցը հետևյալն էր, որ եթե թույլ սովորող երեխա է, ինչպես նրան արժանացնենք պատվոգրի, այդ դեպքում ինչ անենք։ Պատասխանեմ հարգելի ունկնդիր, որ ես այսպես եմ անում, իմ փորձում եմ այնպես անել, որ ինչ որ մի բանով այդ երեխան զարմացնի, ամբողջ շաբաթվա մեջ ֆիքսվում եմ այդ երեխայի վրա, դա իհարկե իմ ներքին գաղտնիքն է, բայց կիսվում եմ։ Եվ այդ երեխայի մեջ փորձում եմ այնպես անել, որ ինքը ինչ որ մի բանով զարմացնի, հետաքրքրվի, իր ուժեղ կողմն եմ բռնում, այսպես ասած։ Եվ այդ ձևով նրան ոգևորում եմ այդ շնորհակալագրով կամ պատվոգրով։ Կարծում եմ բավարարված է հարգելի ունկնդիրը, եթե ոչ ջան, ես էլ քեզ պիտի լրացնեմ, իրականում շատ ճիշտ նշեցիք, երբ որ ասում ենք թույլ աշակերտ, մենք ինչ նկատի ունենք։ Ուղղակի այդ դասը չի սերտել այդ աշակերտի մասին ենք խոսում, որովհետև աշակերտները ամենատարաբնույթ ու բազմաթիվ որակներ ու ունակություններ ունեն եւ մեր գործը հենց այդ որակներ ու ունակությունները բացահայտելն է, իրենց համար հնարավորություն ստեղծելն է, որպեսզի իրենք կարողանան դրսևորվեն։ Ուժեղ ու թույլ աշակերտներ չկան, ժողովուրդ ջան։ Աշակերտը որքանով կկարողանա բացվել, դառնալ համապատասխան մեր պահանջներին, այստեղ շատ մեծ դեր ունենք նաև մենք։ Հիշենք, որ աշակերտը ինքը չհունցած կավ է։ Մենք ինչպես իրեն թրծենք, ինչպես մենք իրեն ձև տանք, այնպեսին էլ նրան կստանանք։ Այնպես որ միայն գիտելիքի այդ իմացության վրա մի կենտրոնացեք, այլ փորձեք հասկանալ, թե օրինակ գուցե այս մի անգամ ինքը որպես թիմային աշխատանք կազմակերպիչ այդպես իրեն շատ լավ որակներ ցույց կտա, կդրսևորի, հաջորդ անգամ մի ուրիշ որակ կդրսևորի ու ամեն անգամ այսպես անդրադարձեք։ Հիմա եթե օրինակ ես խոսեմ այսօրվա մեր բանախոսների մասին, կառանձնացնեմ յուրաքանչյուրի մասին, յուրաքանչյուրին տարբեր կերպ ու յուրովի կներկայացնեմ իր ուժեղ կողմով հանդերձ։ Այնպես որ սա մեր դասավանդողների ամենակարևոր արժանիքն է ու ամենակարևոր դերն է։ Հիշեք ժողովուրդ ջան, որ մենք ապագայի հետ գործ ունենք։ Մենք իրավունք չունենք մեր ապագան պիտակելու ու ասելու, որ նրանք ուժեղ են կամ թույլ են։ Եթե այսօր մենք պիտակեցինք երեխեքի, նշանակում է մենք գնահատական ենք տալիս մեր ապագայի նկատմամբ։ Իսկ ապագային հավատալ է պետք, ապագային թրծել է պետք, ապագային կերտել է պետք նախ եւ առաջ։ Դե շնորհակալ եմ նաև Ամալիկին այս կազմակերպչական աշխատանքը իր վրա վերցնելու, ուղղորդելու համար։ Շնորհակալ եմ, այո, եւ շնորհակալ եմ յուրաքանչյուրի ձեր փորձով ու իմացությամբ կիսվելու, ներկայացնելու համար։ Ես առաջանում Լիլի ջան, մենք ենք ձեզանից շնորհակալ նման հնարավորություն ընձեռելու համար եւ շնորհակալություն բոլոր այն
այս պահին 155 մասնակից կա, որ այս շոկ ամռանը իրենց ժամանակը տրամադրել են մեզ։ Եվ հուսով ենք, որ այսօր իրենք էլ գնացին իրենց հետ մեզանից մի բան տանելով։ Եվ հաստատ կկիրառեն ու կասեն սեմինարներից մեկի ժամանակ, այսպես էին ասում, ես էլ այսպես արեցի։ Դա կլինի մեզ համար հաղթանակ։ Շնորհակալություն բոլորին։ Այո, Ամալիկ ջան, շնորհակալություն գործընկերներ ջան, ասեմ, որ նախատեսված էր 1 ժամ, բայց արդեն երկրորդ ժամն է լրանում եւ ի սկզբանե 200-ից ավելի մասնակիցներ ունեինք, ովքեր այդ 200-ից ավելի մասնակիցներից 155-ը այսպես համառորեն ու հաստատական մեզ է սպասում այս ընթացքում։ Դե ինչ, ձեզ ասեմ շնորհակալություն, գնացինք հանգստանալու, գնացինք մեր այսօրվա այս չարչարանքը վաստակած օրը վայելելու, երեկոն պայմանով, որ առավոտյան անպայման հանդիպելու ենք, որովհետև առաջիկա 2 օրերը դեռ շարունակելու են թեժ լինել, դեռ շարունակելու է հայոց երկնակամարում թևածել այդպես կրթության ու գիտության բաղադրիչները, չգիտեմ։ Ուզում եմ, որ այդ միջավայրը մենք ստեղծենք, ժողովուրդ ջան, մենք մեր մտքով, մեր գործով, մեր մտածողությամբ։ Ստեսություն, շնորհակալություն։ Շնորհակալություն։